Բարևձեզ, բարևձեզ մեր շատ սիրելի հեռուստադիտող։ Բարի լույս աշխարհի ամենալավ հեռուստադիտողին։ Օրը կարելի է յուրահատուկ դարձնել։ Երեկոն խելահեղ։ Դա կարող են անել իարկե գրեթե բոլորը, իսկ առավոտը մորանալի դարձնել կարող են միայն հատուկեն մարդիկ սիրելներս։ Որոնցից ցուսակ մենք ենք, օրինակ Սերգեյ Դանելյանը եւ իսկ ալ մորանալի կդառնա առավոտը։ Այն դեպքում, եթե դուք մնաք մեր ալիքի վրա եւ լսեք մեր խելահեղությունները, այսօր երկու ժամ դեզ համար կաշխատի Անահիտ եւ Սերգեյ։ Դե ինչ լուսավոր տակ ու մայիսի 4-ի գարնանային առավոտն առաջարկում ենք նաև հետաքրքիր դարձնել մեզ հետ միասին շանթի ուղիղ եթերում։ Նախ հիշեցնենք արտասահմանում ապրող մեր հայրենակիցներին, որ շարունակվում է բաժանորդագրությունը շանթ պրեմիում ալիքին։ Մանրամասներին կարող եք ծանոթանալ այցելել shanttv.com-ի շանթ պրեմիում բաժինը եւ բաժանորդագրվել։ Դա ձեզ հնարավորություն կտա դիտել շանթ պրեմիում ալիքը արբանյակային տիրույթում HD որակով եւ առանց գովազդների։ Եվ նաեւ դա ձեզ հնարավորություն կտա լինել միշտ հայրենիքի հետ եւ միշտ դիտել ասենք նա զարգերակը, այո, դուք ձեզ միշտ կզգաք ինչպես ձեր տանը։ Շտապեք բաժանորդագրվել։ Դե ինչ շարունակենք, բարձրացնենք։ Բարձրացնենք, թե ինչ հիշարժան դեպքեր են եղել այսօրը, տեսնենք հլա։ Օրինակ քո կյանքում եղել է մայիսի 4-ը որևէ հիշարժան։ Արայան, մի գաղտնիք բացեմ, ամենուր ինձ համար հիշարժան։ Ես Եհովայի վկա եմ, այո։ 1715 թվականին հենց այսօր է Փարիզում արտադրվել առաջին հովհարը։ Այո։ Այդ կանայք, որ այդքան թուղթը այսպես էին սարքում հովհարում, արդեն դարձավ։ Դե մեզանում շատ հաճախ տղամարդիկ օրինակ ուղղակի թերթով են անում, չէ՞, այսպես հովանը։ Դպրոցում եմ ենք այդ տետրերով ենք։ Ավելի վաղ այդ աքսեսուարն օգտագործել են եգիպտական փարավոնները թագավորական ծագումը ցուցադրելու համար։ Միջնադարում հովա օգտագործում էին խոսելու համար, այո։ Նաև հայաց կար, չէ՞, Սերգեյ, որ այսպես էին անում։ Այո, իսկ ճապոնական կոբուկի թատրոնում հովհարը մի մեծ, ասենք, հասկացանք այդ միջնադարում հովհարը իսկապես օգնում էր խոսել առանց բառերի։ Սերգեյ հասկացավ ինչ եմ ես ասում, այն պաշտպանում էր նաև ամբրան տապից իհարկե։ Այո, այո, այո։ 1929 թվականի մայիսի 4-ին ծնվել է դերասանուհի, մոդել, պարուհի, բարեգործ Օդրի Հեբերնը, գեղեցկուհին, նա երրորդն էր ամերիկյան բոլոր ժամանակների 100 մեծագույն աստղերից մեկը։ Եկեք շանթյանից շնորհավորենք Օդրին, հա։ Ինչի՞։ Ծնվել է։ Ախ, չի շնորհավորենք, թե շնորհավոր են։ Ասենք շնորհավոր եմ Անահիտ ջան, հա։ Ասենք շնորհավոր։ Հա։ Ասենք շնորհավոր Օդրի ջան։ 1979 թվականի մայիսի 4-ին Մարգրետ Թեչերը դարձավ Մեծ Բրիտանիայի առաջին կին վարչապետն ու մնաց պատմության մեջ որպես երկաթե լեդի, եւ այդ օրվանից բոլոր երկաթե լեդիները առիթավորվեցին եւ մտնում են քաղաքականություն։ Այդ օրվանից երկաթը շատ ակտուալ դարձավ։ Այո, այո։ 1878 թվականի մայիսի 4-ին Թոմաս Էդիսոնը ներկայացրեց իր հերթական գյուտը՝ ձայնի գրանցման եւ վերարտադրման սարքը՝ ձայնագրիչը, պատկերացնու՞մ եք, այժմ դրա շնորհիվ որ մեզ լավ երաժշտություն է հասել եւ ոչ միայն գյուտերը վստահ էր որ ամենից լավ կլինի դա օգտագործել մահացողի վերջի այսպես խոսքը ձայնագրելու համար։ Ինչ հետաքրքիր, չէ՞, իսկ մենք դա օգտագործեցինք ամեն ինչի համար։ Ամեն ինչի համար էլ օգտագործում ենք եւ մինչեւ հիմա շարունակում ենք օգտագործել։ Ապրի մեր գյուտարար։ Ապրի մեր գյուտը գյուտարար, այո։ 2009 թվականին այսօրը Շարլ Ազնավուրը նշանակվեց Մակիչ Դևի գրասենյակում Հայաստանի Հանրության մշտական ներկայացուցիչ։ Ես դժվարում եմ ասել ինչու այդ փաստը այդքան ուրախացեց Անահիտին, բայց ես ելեմ շատ ուրախ, որ Շարլ Ազնավուրը այդքան ակտիվ քաղաքական կյանքով է ապրում, այո։ Ահա, այսպես ջերմերս հասա։ Ամեն լավը եթերում երաշտություն լինի, Սերգեյ։ Հա։ Լավ, լավ, սիրելիս, ես ձեզ առաջարկում եմ ընդ միջի երաշտության միջով անհետը խելքի գա։ Դե ի՞նչ, մեր սիրելի Շարլ Ազնավուրը եւ Զազա արտնացրեցին իրենց դրական էմոցիայով եւ էներգիայով։ Այո, կարծում եմ, որ արտնացրեցին եւ մենք շարունակում ենք մեր եթերը։ Մենք շարունակենք երջանկության գիտական բանաձևերի մասին խոսենք։ Գիտնականները խորհուրդ են տալիս լավ տրամադրության համար օրական 10-ից 20 րոպե զբոսնել արևի շողերը կամ գոնե անպամած եղանակի լույսը կլանելու համար։ Դե այն որ զբոսնելը, այո, սիրելիներս, ես կարծում եմ դա կլցնի ձեր կյանքը օպտիմիզմով։ Բացի այդ, ապացուցված է, որ ցերեկային լույսն ուղեղում խթանում է սերոտոնինի արտադրությունը։ Դրա համար ոտով գնացեք գործի, անպայման չի կանգնել խցանումների մեջ։ Ինչ է պետք դրա համար, երկու ժամ շուտ դալ, շուտ դուրս գալ։ Շուտ դուրս գալ, դրա համար է պետք մի 4 ժամ շուտ արթնանալ։ Այո։ Եթե քաղցրակեր եք, բայց վախենում եք գիրան,
հասկանալ, ապա կերեք մեղր, հատապտուղներ, մրգեր, կաղամբ, գաղազար, ձավարեղեն։ Այո, սիրելիներս, դա, այսպես ասած, կփոխարինի լրիվ շաքարավազը, որը որ գիտականները գլուկոզայի պահանջն ու կբացառենք խաղերը շաքարավազին ասում են սպիտակ մահ։ Ինչպես նաև այդ քաղցրի հրաժարվելու զգացողությունը կկորչի։ Եվ այստեղ, այսպես ասած, ջուր չեք լցնի շաքար ներկրողների բոստանին։ Խոսքը շաքարով կտրեմ, ծերջան, վիտամիններ B6 եւ B12-ն օգնում են հաղթարել ընկճախտը։ Այդ վիտամինները կարելի է ստանալ ձու, կարտոֆիլ, նարինջ, հատիկավորներ, միս, կաթնամթերք ու ձու կոտելով։ Այնպես որ ստրեսի մեջ հիմա, այսպես ասած, ստրեսի մեջ գտնվելու կամ որևէ ընկճախտ ունել ընդհանրապես դա ժամանակը չի, որևէ բանջարեղենը կամ ածկամած բացվում է, ամենուր կարելի է աղցաներ ուտել, այո, շատ լավ ժամանակ է սկսվել։ Գիտնականները վստահեցնում են որ միայն երջանիկ լինելու որոշումը խթանում է երջանկության հորմոնների արտադրությունը։ Ես կարծում եմ դրա համար առանձնապես գիտնական չպետք է լինի։ Ուրախությունը, ուրախությունաբերում, լացելած։ Բացի այդ, կարելի է հեշտությամբ մոռանալ վատ տրամադրության մասին, լավ գիրք կարդալով, ընկերների հետ շփվելով եւ պրոբլեմների լուծման, այլ ոչ թե դրանց առկայության մասին մտածելով։ Մի խոսքով, իսկական գիտնականները, սիրելիներս, մեր տատիներն են, ովքեր որ ասում են, որ քեֆ անողին քեֆ չի հասնի, հա՞։ Եվ չի պրծնում, եթե չի ատի։ Այո, ճիշտ ես ասում։ Միգուցե նման մի բան, այո, հաստատ։ Հիմա նորից քաղցրակերների համար նորություն, Լոս Անջելեսում բացվել է պահպաղակի թանգարան, համեղ ու գունեղ թանգարանում կա 10 պատկերասրահ, ստեղծված պահպաղակի ոճով եւ քաղցրավինիկի ամենատարբեր նմուշներ։ Այո, արդյոք օգտվելով բարև եմ մեր բոլոր Լոս Անջելեսում ապրողներին, շատ լավ է, կարող եք հայրենիքի, այսպես ասած, պակասը լրացնել քաղցրությամբ, այո, այո։ Տեսնում ենք մենք հիմա նկարներ, թանգարանի տոմսի արժեքն է $29 մեծերի եւ $18 երեխաների համար։ Ինչպես տեսնում եք, բթվելու եւս մեկ, այսպես արիթ Լոս Անջելեսյան հայության համար, այո։ Իսկ եվրոպացիները սկսել են գարեջրի համով պաղպաղակ արտադրել։ Պոդկյոսնում գարեջրի համով։ Ոչ թե հաճկը։ Եվրոպացիներից ինչ այլանդակություն ասած եվրոպայից հատուց գալի ավել։ Ինձ թվում է, որ միշտ հումորները կարծում են, որ երեխան ասում է գրանք պաղպաղակ ուտելու հայրը գարեջուր է գնում։ Սա այնպես է նաև, որ դրա համատեղ երեխանասի վերջը պաղպաղակ։ Երևի թե անայի ջան։ Այն ստեղծել են իսպանացի հրուշակագործները։ Այնպես որ շնորհավորում ենք ձեզ ձեր նոր բացահայտման համար։ Իսկ մենք այժմ առաջարկում ենք միասին շուրջել եվրոպական ժամանակակից ամրոցներով։ Մոլորակի շուրջը Edge-ով սիրելիներ, շրջենք եւ անպայման չմոռանանք, որ վերադառնում ենք տուն։ Շրջենք։ Վեհասուկ ու փառահեղ, արքայական ու արքայավայել, մի մեծ պտույտ դեպի եվրոպական ամենատպավորիչ ամրոցներ։ Հեքիաթային ամրոց, որ տասվել է Եվրոպայի ամենագեղեցիկ ու ռոմանտիկ կառույցների շարքը, Քամուն Սիրահար ամրոց։ Իրականում աշխարհին իր երազկոտ տեսքով ու անունով հայտնի Քամուն Սիրահարված ամրոցը հաջողակ գործարար, ճարտարապետ Շինարար, նախկին մշամարտիկ Գյորգի Տումպանովի կյանքի կոչված երազանքն է։ Նա դեռ մանկուց է երազել ունենալ իր սեփական միջնադարյան շքեղ դղյակը, իսկ նպատակն իրագործելու ճանապարհին նրա աջակիցներն են եղել երկու որդիները։ Ոչ մի շինարարական ընկերություն չի մասնակցել դղյակի շինարարությանը։ Կարծես հեքիաթի միջից կողքի բնության գրկում հայտնված դղյակն ի սկզբանե դարձավ Սևծովի ափից ոչ հեռու գտնվող բուլղարական Ռավադինովո գյուղակի զարդն ու այցեքարտը։ Այստեղ կարելի է անցկացնել հարսանեկան արարողություններ եւ տոնական միջոցառումներ։ Չնայած որ Քամուն Սիրահար ամրոց ժամանակակից կառույց է եւ մինչ օրս համարվում է անավարտ, այն զարմացնում ու հիացնում է միջնադարի ասպետական փառահեղ դղյակի տեսքով։ Աշխարհի ամենատարբեր անկյուններով շրջակայած Գյորգին մոտ 16 տարի առաջ հայտնվում է բուլղարական Սոզոպոլում եւ որոշում գեղատեսիլ բնության գրկում կառուցել հեքիաթային դղյակ, որի համար նա ծախսեց 4 միլիոն եվրո։ Քամուն Սիրահար ամրոցով ու նրա գողտրիկ պարտեզով կարելի է զմայլվել ընդամենը 3 եվրոյի դիմաց։ Տեղափոխվենք անգլիական Քենթ կոմսություն։ Եվրոպայի ամենատպավորիչ ամրոցներից մեկը ջրի վրա։ Անգլիական Լիդս ամրոց ամենաառաջին սեփականատիրոջ անունով։
Հենց այս վայրում է 857 թվականին կառուցվել առաջին փայտե շինությունը։ 1119 թվականին Ռոբերտ դե Կլևեկերը լճի կղզյակի վրա կառուցեց առաջին քարե շինությունը։ Լենգետի կղզյակի վրա կառուցված ամրոցը հարուստ ու հետաքրքիր պատմություն ունի։ 13-րդ դարից այն պատկանել է Անգլիայի հզոր տիրակալներին։ Այն դարձել է Էդուարդ առաջինի նվերն իր առաջին կնոջը, ում կամքով շինությունը բարեկարգվել ու տպավորիչ տեսք է ստացել։ Հետագա 3 դարերի ընթացքում ռոմանտիկ լիցը եղել է միջնադարյան արքաների անառիկ նստավայրը։ Լիցս ամրոցի ամենահայտնի տիրակալը եղել է Հենրիխ 8-րդը, ով վերակառուցել է ամրոցի իր կնոջ համար, այն վերածելով արքայական դղյակի։ 1976 թվականից ի վեր Լիցսի ամրոցը բաց է հասարակության առջև։ Այստեղ են հաճախ կազմակերպվում քենթ կոմսության պաշտոնական միջոցառումներն ու արարողակարգերը։ Երբեմնի արքայական դղյակն այսօր կիրառվում է նաև հարսանեկան միջոցառումների, միջազգային համաժողովների և այլ պաշտոնական հանդիպումների համար։ Լիցս ամրոցը համարվում է Անգլիայի ամենառոմանտիկ շինություններից մեկը։ Լեհաստանի ամենագեղեցիկ կառույցներից մեկը գտնվում է Վերին Սիլենզիա պատմամշակութային մարզում, իսկ ավելի կոնկրետ՝ Մոշնա Կողտրիկ գյուղակում։ Այստեղից էլ անունը՝ Մոշնայի ամրոց։ Պալատական համալիրը 1866 թվականից 1945 թվականներին եղել է Տիլե Վինկլերների տոհմի նստավայրը, սակայն ամրոցն ինքնին կառուցվել է 17-րդ դարում Մոշնա ամրոցում, հաշվում է 365 սենյակ, որն ունի 99 մեծ ու փոքր աշտարակներ, իսկ պալատական այգու հետ միասին զբաղեցնում է մոտ 200 հեկտար տարածք։ Բարոկո ոճի Մոշնան այսօր համարվում է ամենագեղեցիկ ամրոց հյուրանոցներից մեկը, որը սակայն բաց է նաև էքսկուրսիոն այցելությունների համար։ Շոտլանդական ոճի ամրոց անզուգական Իտալիայում։ Ադրիատիկ ծովի ափին վերխոյացող Միրամարեն, որ իր դյութական տեսքով Տրիեստա է բերում հազարավոր զբոսաշրջիկների, կառուցվել է 1856-ից 60-ական թվականներին։ Հոյակերտ ամրոցի պատվիրատուներն ու սեփականատերերը եղել են ավստրիացի էրցհերցոգ Մաքսիմիլիանն ու նրա կինը՝ Բելգիայի արքայադուստը Շարլոտան։ Հազար 1867 թվականին քաղաքական բախումների արդյունքում էրցհերցոգ Մաքսիմիլիանը մահապատժի է ենթարկվում, իսկ Շարլոտան խելագարվել է և մինչև մահը գտնվել Բելգիայում բժիշկների հսկողության ներքո։ Տքրահրչակ ամուսինների լքված ամրոցը հետագայում դարձել է իտալական Հաբսբուրգների նստավայրը։ Առաջին համաշխարհային պատերազմից հետո Միրամարեն դարձել է Իտալիայի սեփականությունը, իսկ 1955 թվականից ձեռք բերել թանգարանի կարգավիճակ։ Ներկայումս Միրամարե ամրոցը բաց է այցելությունների համար։ 22 հեկտար տարածք զբաղեցնող գեղատեսիլ այգին զարդարված է արժեքավոր քանդակներով ու շատրվաններով։ Այստեղ աճեցված են հազարավոր էկզոտիկ բուսատեսակներ։ Այսպիսի քարակերտ հրաշալիքներ։ Ահա այսպիսին էին ամրոցներ աշխարհի։ Շորջեցինք եւ վերադարձանք հայրենիք։ Իսկ ես կարծեմ ժամանակն է հիշել մեր գործընկերոջը։ Մեծ սիրով Սերգեյ ջան։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք ընդհանուր սոնոգրաֆիա, անոթների դուպլեքս հետազոտություն, սրտի էխոսրտագրություն, ոսկրերի ուլտրաձայնային հետազոտություն, դենսիտոմետրիա։ Այս ամենը զղջված գներով, իսկ վանաձև գեղձի ճիճվակրության եւ ողնաշարի ստուգումը անվճար է։ Ուշադրություն։ Դելտա Կլինիկում մազայառացումը կատարվում է 50% զղջով։ Դելտա Կլինիկ եղեք առողջ եւ գեղեցիկ։ Դելտա Կլինիկի հեռախոսը համարն է 500 560, իսկ հասցեն Թամանյանի 6, Կասկադի հարևանությամբ։ Իսկ առողջության թեման շարունակում է օրվա դեղատոմսը մեր գործընկերուհի Իրինայի հետ, միայն թե գովազդից հետո։ Այո։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։
Ինչ? Սալիկները կերամա մարացի են, հանել ենք հետներս ենք տանեմ Կերամա մարացի, որակ, որից անհնար է հրաժարվել Սա էլ կերամա մարացին, վայելեք Առնում եմ, առնում եմ, առնում եմ Առնում Ինչպես եւ խոստացել էինք գովազդից առաջ, օրվա դեղատոմս մենք մեր խոստումները կատարում ենք։ Կատարում ենք դիտաբերություն ոմանց, այ օրվա դեղատոմսը։ Բարի լույս, որովայնից ավա մենք հաճախ կապում ենք սխալ սննդային ռեժիմի կամ ոչ ճիշտ սննդամթեր կընդունելու հետ, միշտեր դա կարող է նաև այլ լուրջ խնդիրներ պարունակել իր հետևում։ Այդ իսկ պատճառով մենք այսօր կխոսենք որովայնի ցավից իմա բժշկական կենտրոնի մասնագետ Կարինե Սեփանյանի հետ։ Բարև ձեզ։ Որ հիվանդությունների նշան կարող է լինել պարբերական կրկնվող որովայնի ցավերը։ Ընդհանրապես ցավը դա պաշտպանողական ռեակցիա է մեր օրգանիզմում եւ նաեւ այն ահազանգում է, որ մեր օրգանիզմում ինչ որ բան այն չէ։ Ինչպես դուք նշեցիք, սխալ սննդամթերքի օգտագործումից վերջացած լուրջ հիվանդությունները կարող են խոսել տարբեր հիվանդությունների մասին։ Նախ, որպեսզի հասկանանք, ինչ հիվանդություններ կարող են առաջ գալ որովայնում եւ դառնալ ցավի պատճառ, հասկանանք, թե ինչ օրգաններ կան որովայնի խորոչում։ Որովայնի խորոչում գտնվում է լյարդ, լեղապար, գենթաստամոքսային գեղձ, երիկամներ, միզապարք, կանանց մոտ արգանդ հավելումներով, տղամարդկանց մոտ շագանակագեղձը, բացի դրանից այստեղ սնուցող անոթները, աորտան, սիներակը եւ աղիները, ստամոքս-աղիքային տրակտի որոշ հատված։ Ցանկացած համակարգում որոշակի խնդիրների հիվանդությունների դեպքում կարող է առաջանալ ցավ։ Ուզում եմ տարբերակել ցավերի բնույթը։ Կան նոպայաձև ցավեր, այսինքն կոլիկաներ, որոնք առաջանում են հանկարծակի, շատ սուր են, չեն ենթարկվում որևիցե դիրքի, մարմնի դիրքի փոփոխման հետ բացարձակ չեն փոխում ցավը, կարող են բերել նույնիսկ ուշագնացության։ Այդ ցավերի խմբում պետք է նշել առաջին հերթին ստամոքսի խոցերը, թափածակումը, պերիտոնիտները, սուր լեղաքարային հիվանդությունը, երբ քարը գալիս փակում է ծորանը եւ չի կարողանում անցնել, բերում է սուր նոպայի։ Սուր պանկրեատիտները հիմնականում սուր հիվանդություններն են բերում այս խնդիրներին, երիկամաքարային հիվանդությունը, այսինքն կոլիկայի ձևով, որովհետև երիկամնում կարող են լինել քարեր, սակայն լինեն անշարժ, իսկ երբ տեղի ունենում քարի շարժում անցում միզածորանով, որտեղ կան նեղացումներ, խցանելով առաջ է բերում սուր ցավ։ Այսպես պատճառները տարբեր են կախված օրգաններից, սակայն ցավի բնույթը փոխվում է։ Խրոնիկ հիվանդություն։ Մենք կարող ենք ըստ ցավի հասկանալ, որ այ երիկամի հետ է կապված։ Այո, երիկամային կոլիկան շատ տիպիկ է։ Ցավերը սկսվում է մեջքի շրջանում, ճառագայթում է դեպի աճուկներ, դեպի միզապարկ, հիվանդները չեն կարողանում բացարձակ նստել ցավից, հաճախամիզություն է առաջանում, մեզի մեջ նույնիսկ հնարավոր է լինել արյան հետքեր։ Եթե ցավը տեղակայվում է աջ թուլակողում, ճառագայթում է դեպի աջ ուսը հիմնականում, դե առաջանում է մաշկի գույնի դեղնություն, մեզի գույնի մքացում, կեղտի գույնի անգունացում, ախոլի կղանք, ապա այս դեպքում ցավերը խոսում են լեղապարկի, լեղաքարային հիվանդության մասին։ Սուր պանկրեատիտներին բնորոշ է գոտևորող ցավը, այսինքն ցավը խփում է դեպի ձախ ուս, կողերի միջ կողային շրջանով եւ շատ վտանգավոր են սուր պանկրեատիտները նրանով, որ տեղի է ունենում գեղձի քայքայում, ինքնալուծում։ Այս հիվաններին պետք է շտապ դինամիկ հսկողություն եւ բուժ հսկողություն, որպիսի ելքը մահացու չլինի։ Արդյոք միայն ուլտրաձայնային հետազոտությունը բավարար է ցավի պատճառը հասկանալու համար։ Իհարկե, շատ մեծ նշանակություն ունի ուլտրաձայնային հետազոտությունը, սակայն միանշանակ ասել, որ բավարար է, իհարկե ոչ։ Անպայման պետք է կատարել անամնեզի հավաքում։ Ուզում եմ նշել նաև որովայնային ցավերի ատիպիկ ձևերը, օրինակ սրտամկանի ինֆարկտի դեպքում երբեմն
ցավերը տեղակայվում են որովայնի շրջանում, հիվանդները մտածում են, որ իրենք թունավորված են, ինչ որ սննդանյութ այն չեն օգտագործել, սակայն սա խոսում է սրտամկանի ինֆարկտի մասին։ Հետևաբար միայն ուլտրացայնային հետազոտությունը այստեղ բավարար չէ, եւ պետք է կատարել նաեւ էխոսրտագրություն, հասարակ ԷԿԳ, սրտաբանի կոնսուլտացիա։ Այսքան բացառման մեթոդն է այստեղ։ Այո, անպայման, որպեսզի հասկանանք, թե որ օրգանն է ախտահարված, եւ ամենահասարակ օրինակները, որոնք երեխաները շատ հաճախակի դիմում են բժշկի, դա որովայնի պարբերական ցավերն են ճիճվագրությունից, այսինքն մարդիկ ունեն պարազիտագրություն եւ չեն կասկածում, որ իրենք ունեն նման խնդիր։ Միջդեռ դա կարող է արտահայտվել նաեւ ցավերով, որովայնային ցավերով։ Այս դեպքում արդեն նորից ուլտրացայնային հետազոտությունը որպես շղթման բացառման մեթոդ կարելի է օգտագործել, սակայն պետք է կատարել նաեւ կեղտի եւ արյան հետազոտություն։ Ի դեպ, ճիճվագրությունը իմաբժշկական կենտրոնում առանց տարիքային սահմանափակումների կատարվում է անվճար, իսկ որովայնի ուլտրաձայնային հետազոտությունը բավականին զեղչված գներով։ Շնորհակալություն։ Դե ինչ, հետևեք ձեր առողջությանը, ժամանակին հետազոտվեք եւ մի մոռացեք յուրաքանչյուր աշխատանքային առավոտ միանալ մեր դեղատոմսերին։ Առողջություն բոլորիդ։ Այո, ցելնից մենք շարունակենք խոստումը, ֆիլմը այսօր մայիսի 4-ին Ուկրաինայում կլինի, այսպես ասած, պրեմիերան, այո, եւ դա ամենասպասված ֆիլմերից, այո, 5-5-ակում։ Մինչ այդ Կիևում եւ Օդեսայում անցկացվել են խոստումը ֆիլմի փակ դիտումներ երկրի падգամավորների, քաղաքային եւ մարզային հայ համայնքների, հասարակական, քաղաքական եւ հոգեվոր ներկայացուցիչների համար։ Ընդհանրապես խոստում ֆիլմը մեծ արձագանք է գտել եւ մեզ մոտ։ Մեզ մոտ էլ դեռ ինձ ու Անահիտին դեռ չի հաջողվել այդ ֆիլմը դիտել, սպասում ենք մի քիչ դալիչներ, այսպես ասած, դատարկվի, նոր կգնանք, այո։ 20-րդ դարում քաղաքակիրթ գրեթե բոլոր երկրների բնակչության կեսից ավելին կենտրոնացավ քաղաքներում, արդյունքում գյուղերն ու ավանները դատարկվեցին։ Ընդհանրապես 100 տարվա ընթացքում ցանրաբեռնվածությունը քաղաքների բնապահպանության վրա անհամեմատ մեծացավ, դրա հետ միասին չլուծվող կամ դժվար լուծվող խնդիրներից մեկը դարձավ անհավանական չափերի հասնող աղբյուրը։ Ես ասեմ, որ այդ նույն ճակատագիրը նաև չշրջանցեց Երևանին, 70-ականներում ամբողջ մերձակայքերը դատարկվեցին եւ կպան Երևանին, դա այդպես ասած գլոբալ խորթային պրոյեկտ էր, որ Երևանում անպայման մետրո լինի, որ մետրո չլիներ, մենք չէինք ապրել։ Դե ինչ հենց այդ աղբի այդ թեմային անդրադարձել է մեր տեսանյութը, որից հետո կրկին դեռ դրան անդրադառնալու ենք եթերին։ Կանդրադառնանք անպայման։ Ինչպիսին կլինի շշի ճակատագիրը, երբ մենք արդեն վայելել ենք դրա պարունակությունը։ Սկզբում այն կհայտնվի փոքր, հետո ավելի մեծ աղբամանի մեջ, խառնվելով սննդի մնացորդներին։ Այդպես այն կմնա 500 տարի, մինչև որ չեն քայքայվի շշի բոլոր մասնիկները։ Վերջ, շիշն ավարտեց իր առաքելությունը դանդաղ, տանջարից եւ անիմաստ մահով։ Մինչդեռ եթե այն հայտնվեր մյուս շշերի կողքին, կվերածնվեր նոր, ավելի թարմ տեսքով, քչացնելով մեր երկրի ու բնակիչների ծախսերը։ Չէ՞ որ վերամշակելով մեկ պլաստիկ շիշ կարելի է խնայել նույնքան էներգիա, որքան հարկավոր է 6 ժամ լույս տալու համար։ Առաջ, եթե մենք ունենք գյուղ եւ մարդիկ արտադրում են աղբ, այդ աղբը միանգամից բնական ձևով էր վերամշակվում, ասես հենց ուտելիքը նրանք տալիս էին շներին եւ այլն։ Բայց հիմա գյուղերում մենք տեսնում ենք կուտակված պլաստիկ աղբ, հետո սկսում են արել, արտադրում են ահավոր վատ տոքսիկ նյութեր, եթե գյուղը ունի մոտիկ ձոր, ուրեմն ձորը լրիվ լցված է աղբով, եթե գյուղը ունի մոտիկ գետ, ուրեմն գետը լրիվ լցված է աղբով։ Լավը, որ գետը հոսում է նորմալ եւ տանում է աղբը։ Իսկ եթե իր օրինակ ամառային սեզոնում այդ հոսքը չի հերիկում, աղբը սկսում է այսպես կողքի գետերի ափին ընդեղ կուտակվել։ Մենք զովանում ենք, աղբամանը լցվում է։ Մեզ համար սովորական բնության համար սարսափելի։ Ամեն տարի օվկիանոս նետվող 14 միլիարդ ֆունտ աղբի մեծ մասը պլաստիկ առարկաներ են։ Հազարավոր ծովային կենդանիներ մահանում են սխալմամբ կուլ տալով պլաստիկ դոպրակներ, նմանացնելով մեդուզաների։ Մարտը իր պահանջարկը մեծանում է եւ պահանջարկի դիմաց ինքը իր հետ
այսպես մի հատ հետք է, աղբի հետք է թողնում եւ մենք հասկանում ենք, որ այդ աղբի հետքերի հետ մենք արդեն ոչ մի բան Հայաստանում մենք ոչ մի բան չենք կարող անել եւ մշակույթ մենք չունենք եւ արտադրամասներ չունենք։ Ամենամեծն ու ամենաանմխիթարը տարեկանն ու Բարաշանի աղբավայրը նետվում շուրջ 180 000 տոննա աղբ։ Իդեպ մեր երկրում օրենսդրական թույլտվությամբ գործում է 242 աղբավայր, զբաղեցնելով 1344 հեկտար տարածք։ Մեզ մոտ ոչ մի թիվ չի համապատասխանում իրականությանը։ Մենք կարող ենք միայն ու Բարաշանի մասին ինչ-որ մի բան ասել, որովհետև դա կոնկրետ ֆիքսված աղբավար։ Իսկ ով կարա հաշվարկի, օրինակ ձորերի մեջ կուտակված արա աղբավարեր, այդ ինչքան տեղ են զբաղեցնում։ Աղքատ երկիրը չի կարող իրան թույլ տա այդպես վարվել իրա նույնիսկ աղբի հետ։ Ինքը պետք է աղբից լավ բան հանի։ Եթե վերամշակենք 1 տոննա թուղթ, կարելի է փրկել 17 ծառի կյանք։ Փոխարենը աշխարհի շատ երկրներում օրական 27,000 ծառ է հատվում միայն զուգարանի թղթի մշակման համար։ Մենք օգտագործում ենք թուղթը անխնա ձևով եւ այս երկիրը, մեր նման երկիրը, ընդհանրապես իրավունք չունի այս A4 այդ մեջ պատետով վաճառված թղթեր այս ձևով օգտագործի, որ դու մտնես, կտեսնես մի քանի բան տպած, հետո թուղթը էսպես չզմված ու շպրտում են աղբամանի մեջ, բայց չէ որ այս թուղթն է եւ այս թուղթը արժեք ունի, բայց հիմա այդ արժեքը էսպես դուրս է գրվում։ Մենք չունենք այս մշակույթը, որ մենք պետք է հասկանանք, որ գոնե այդ թուղթը պետք է գոնե երկու կողմից օգտագործվի։ Սովորել, խնայել։ Սկսած 2015 թվականից նյույորքցիները պարտավոր են վերամշակման հանձնել իրենց հին տնային տեխնիկան կամ էլ վճարել $100 տուգանք։ Շվեյցարիայում աղբը տեսակավորելը ոչ հատուկ մասնագիտություն է, ոչ էլ մեծահոգություն։ Սա սովորական է շվեյցարացիների համար, որոնք ապակե տարաների արտահանմամբ աշխարհում առաջինն են։ Այս երկրում վերամշակվում է շշերի 90%-ը, ընդ որում նախ պետք է հանել խցանը և ըստ շշի գույնի այն նետել համապատասխան աղբամանը։ Անտար արդեն որպես էկոհամակարգ չի մնացել, կա ծառ ծարի մոտ աղբ Գերմանիայում, ամեն ինչ նրանք արտադրում են երկրորդ անգամ օգտագործված ապրանքներից, նույնիսկ այդ օտո ամսագիրը, հա, ինքը տպագրվում է երկրորդային թղթից։ 1, 2, 3, 4 եւ այդպես մոտ 60 քայլ մինչեւ կհասնենք մոտակա աղբարկղը։ Ոմանք ալարում են այսքան քայլել աղբը նետելու համար, մյուսներն ալարում են անգամ աղբամանի կողքին, բայց սա արդեն լրիվ ուրիշ պատմություն է։ Նելի Մովսիսյան, Արթուր Մկրտչյան, Առավոտը Շանթում։ Ահա եւս մեկ դարի մարտը հրավեր, թե ինչպես վարվել աղբի հետ։ Դե չգիտեմ քանի տարի է դեռ պետք ասել, որ հասկանանք, որ ամեն մի ցելոֆանե տոպրակը կամ պլաստիկ շիշը դա աղետ է մեր բնության համար, բայց երևի այս մի սատկի գարունգա թեմայով մենք դեռ կսպասենք այլ։ Եվ եթե չեք ուզում մի բանը մաքրել, ուղղակի մի աղտոտեք եւ փորձեք գոնե ձեզնից սկսել եւ դասակարգել ամեն ինչ գեղեցիկ կերպ։ Դասակարգեցինք, հետո ում տանք սա, Անահիտ ջան։ Դա մի ընդհանուր համակարգ է, այո։ Շարունակենք լավ նորություններին անդրադառնալ։ Խոսենք հայերի տաղանդի մասին։ Այո, հայերն իրենց տաղանդով շարունակում են փայլել աշխարհի տարբեր երկրներում, ամեն եթերին անդրադառնում ենք։ Զիբիլ թափել չգիտենք, աղ թափել, բայց տաղանդով փայլում ենք։ Տաղանդով փայլում ենք։ Հիշեցնենք, որ օրերս Անդրանիկ եւ Գևորգ Վարդանյանները ուժային ակրոբատիկայի ժանրում դուետով ելույթ ունեցան ու հաղթեցին ռուսական առաջին արակի Մինուտա Սլավի նախագծում։ Ահա հնարավորություն ունենք տեսնելու կատարումը։ Gone on the moon, gone on the moon, gone on the moon.
Fizica e orecterin. Bolul orecterin dem, gravitațion orecterin dem, așpici e tarkir mi. Snor, ha bolum engnazi, avez mecan cam, ieși snor acalen, kmer ha este nic pativa barter pahelu, ha marker kin. Haeri anun nerele setting. Mi aran ki, aran ki na. Iski ma hișenk vor anzreve der sum, e bolasenk der mersum, testenk mari nici ca să ai seameni. Mari Jan. Mari Luis Mari. Mari. Ես ամբերեն չեն տես ժայնացելի գորգորում են։ Եվ որքան է այս ամենը շարունակվելու, Մարի ջան։ Դեռևս ցիկլոնի ուժը պահպանվում է, տեղումները շարունակվում են, սակայն ջերմային ֆոնում դեռևս սեական փոփոխություններ չեն գրել։ Էլի լավա թո հողը ջրվի, ինչ վատա որ բա գանան։ Ես հավաքողները ուրախանալ։ Այո, սոկոն, սոկոն հավաքողները ուրախանալ են, հա, գնացինք։ Լսենք օրվայականանք։ Շնորհակալ եմ։ Հանրապետության տարածքում եղանակը կպայմանավորվի ցիկլոնային դաշտով երեկոյան ժամերին և գիշերը շրջանների մեծ մասում սպասվում են տեղումներ։ Օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Արցախում երեկոյան կդիտվի անձրև, Ստեփանակերտում ցերեկը սպասվում է 20, գիշերը մինչև 13 աստիճան տաքություն։ Խոսեմ մարզերի մասին։ Սյունիքի մարզում այսօր նույնպես երեկոյան կդիտվի անձրև, Մեղրիում ցերեկը սպասվում է 23, գիշերը 14, Կապանում ցերեկը 21, գիշերը 13, Գորիսում ցերեկը 17, գիշերը մինչև 11 աստիճան տաքություն։ Վայոց ձորի մարզում Ջերմուկում այսօր ցերեկը կլինի 13, գիշերը 6, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը 23, գիշերը մինչև 13 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում սպասվում է անձրև և ամպրոպ, Մարտունիում ցերեկը կլինի 12, գիշերը 6, Գավառում ցերեկը 14, գիշերը կրկին 6, Սևանում ցերեկը 11, գիշերը մինչև 5 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում երեկոյան սպասվում են տեղումներ, Հրազդան քաղաքում ցերեկը կլինի 14, գիշերը 7, Աբովյանում ցերեկը 20, գիշերը մինչև 12 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում նույնպես կլինի անձրև, Արարատի մարզում Արարատ քաղաքում ցերեկը սպասվում է 22, գիշերը 15, Արտաշատ քաղաքում ցերեկը 23, գիշերը մինչև 14 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում ցերեկը կլինի 22, գիշերը 13, Վաղարշապատում ցերեկը 23, գիշերը մինչև 14 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում Աշտարակ քաղաքում ցերեկային ժամերին կլինի 21, գիշերը 12, Ապարանում ցերեկը 16, գիշերը մինչև 7 աստիճան։ Տավուշի մարզում Իջևանում այսօր ցերեկային ժամերին կլինի 18, գիշերը 14, Դիլիջանում ցերեկը 17, գիշերը մինչև 11 աստիճան։ Լոռու մարզում նույնպես երեկոյան ժամերին սպասվում է անձրև և ամպրոպ, Վանաձոր քաղաքում ցերեկային ժամերին կլինի 17, գիշերը 9, Տաշիրում ցերեկը 15, գիշերը մինչև 7 աստիճան։ Շիրակի մարզում Գյումրիում ցերեկային ժամերին սպասվում է 19, գիշերը 10, Աշոցքում ցերեկը 12, գիշերը մինչև 6 աստիճան։ Եվ վերջում մայրաքաղաքի մասին, բոլոր մարզերի նման այստեղ սպասվում է անձրև և ամպրոպ, Քամին հարավարևմտյան է 2-ից 7 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 664 մմ սնդիկիսյուն է, իսկ օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 60%։ Օդի ջերմաստիճանը կենտրոնում և Շենգավիթում ցերեկը կլինի 23, գիշերը 14, Ավանում ցերեկը 21, գիշերը մինչև 12 աստիճան տաքություն։ Դե ինչ եղանակի մասին այսօր այսքանը, սիրով միանամ գործընկերների Սանահիտ, Սերգեյ։ Զգույշ չթրջվես անձրևի տակ, Մարի ջան, ամբողջ ընթացքում։ Շնորհակալ եմ, դուք նույնպես։ Ամեն դեպքում անձրևանոցներով բոլորին խորհուրդ ենք տալիս դուրս գալ փողոց, չնայած պարոն Հախտարյանը սիրում է դուրս գալ փողոց առանց անձրևանոցի։ Այո, շնորհակալություն Մարի ջան, ցտեսություն, զգույշ կլնես, հա։ Դուք էլ շնորհակալ եմ, հաջողություն։ Գովազ դայս պայն մտնեն գրիվի, դե դուրս գանք, հետո էլի շարունակենք անել, համաձայն ես։ Ինչպես ասես Սերգեյ ջան, իհարկե համաձայն եմ, գովազ։ Այ ապրես Անահիտ ջան, գովազ։
Ինչպես եւ խոստացել էինք, այս թեման շարունակական է աղբի մասին այսօր զրուցում ենք։ Այս շատ հետաքրքիր նախաձեռնություն են արել մեր, ասես ասած, սիրելի կանաչները։ Այո, օրերս մեր երկրում անցկացվեց համահայկական շաբաթօրյակ։ Դուրսարի բակ նախաձեռնությունը բոլորին հրավիրեց լքել սեփականության տարածքն ու հոգ տանել դրանից այն կողմ գտնվող միջավայրի մաքրության մասին։ Դա կակամարի դիշեցի խորհրդային միության օրոք, ասես այդ կազմակերպված, ասես շաբաթօրյակները, այո։ Եվ շաբաթօրյակի արդյունքներն այսօր կամփոփենք բնապահպան Լևոն Գասյանի հետ, ով արդեն մեր տաղավարում է։ Բարև ձեզ, պարոն Գասյան։ Եվ համահայկական շաբաթօրյակի կազմակերպիչ Հայկ Զալիբեկյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելի։ Էլի բնապահպան։ Մարտիկ, ովքեր բնության հետ են արդեն։ Մի գաղտնի կասեմ, մենք արդեն բարևել ենք, բայց մենք միապտե բարևենք։ Շատ ուրախ ենք, որ մեր տաղավարում եք, եւ ուրախ ենք նման նախաձեռնության համար։ Եթե չեմ սխալվում, արդեն երկրորդ տարին է ինչ անց է կացվում։ Քանի որ նախաձեռնողները Հայկ են եղել, մենք ուղղակի մասնակից ենք, Հայկ ավելի ճիշտ պատասխանի։ Այո, սա արդեն երկրորդ տարին է, երբ մենք կազմակերպեցինք համահայկական շաբաթօրյակ։ Շնորհակալություն շանթ հեռուստաընկերությանը, որտեղ երկրորդ տարին անընդմեջ դուք պատրաստել եք տեսանյութ այդ մասին։ Մենք աղբ չենք սիրում։ Որքանով է այդ տարեց տարի զգացվում աճը, մարդկանց ավելի, այսպես ասած, չագրգռվածությունը եւ մաքրասեր դառնալը, որովհետեւ կարող ես հավաքել, բայց եթե դու կրկին ախտոտող ես, ոչինչ չի փոխվի։ Դե տեսեք, եթե անցյալ տարի մենք ունեինք մոտ 200 մասնակից, բայց մենք հիշում ենք անցյալ տարի ինչ ապրիլ էր, այս տարի մենք ունենք 2000-ից ավել մասնակից։ Իհարկե մենք միշտ ավելին ենք ձգտում, մենք կուզենայինք, որ դա լիներ 20000, բայց երևի թե դա միանգամից դժվար է։ Ինչպես է իրականացվում, ինչպես են մարդիկ միանում ձեր ակցիային, տարածվում է։ Ի վերջո այդ արդյունքը դուք տեսնում եք, որովհետև դե ինչ խոսք, ասենք միայն աղ հավաքելը չէ, չի ասենք աղ։ Այդ հավաքած աղն էլ պետք է ինչ-որ կերպ։ Դա ինձ թվում է մեր գործը չի, մենք մեր գործը չի մտածել հավաքված աղբի հետ ինչ պիտի կատարվի, որովհետև մենք բոլորս սա ինչ-որ մենք կազմակերպություն չենք, մենք ինչ-որ հասարակական կամ բոլորս ինչ-որ անհատներ ենք, որոնց ուղղակի դուր չի գալիս ապրել նման միջավայրում, որը հիմա կա Հայաստանում, բնությունը, քաղաքները, գյուղերը եւ այլն։ Դրա համար դա մի քիչ ավելի բարձր կարգի խոսակցություն է, թե ինչ պիտի անել աղբի հետ։ Մեզ համար կարևոր է հետաքրքրություն հասարակության կողմից այդ խնդրի մասին։ Այդ արձագանքը դուք տեսաք այս անգամ։ Մենք հույս ունենք, որ այս տարի արդեն կար այդ արձագանքը, ինձ թվում է այն, որ արդեն բոլոր հեռուստալիքներով, թերթերում, լրատվական կայքերում եւ այլն անընդհատ վերջերս աղբի թեման արձարծվում է։ Դա երևի թե մի քիչ էլ մեր աշխատանքն է, բայց ոչ միայն իհարկե։ Շատ լավ, մենք ունենք մոտավորապես 140 աղբավայր, հա, Հայաստան, չէ՞։ Չէ, քիչ ասեցիք, մենք ունենք ուրեմն 450 արտոնված միայն աղբավայր, բայց իրականում 2300 աղբավայր ունենք, այսինքն այն մնացածը այսպես ինքնաբուխ աղբավայրեր են, հարմար տեղ են գտել ու այդտեղ եւ այնտեղ աղբավայր են։ Լավ, ինչ պետք է արվի այդ աղբավայրների հետ, ինչպես եք դուք տեսնում դա այդ խնդրի լուծումը, հա։ Հայկը շատ ճիշտ նշեց, որ առաջի հերթին պետք է ժողովրդի հետ աշխատել, առաջի հերթին իհարկե, որ ժողովուրդը հասկանա, որ աղբը յուրաքանչյուր հարմար կամ անհարմար տեղ թափելը դա սխալ մոտեցում է եւ բնության եւ սեփական ամզի նկատմամբ։ Երկրորդը պետք է ի վերջո մենք կարողանանք մեր պետագամարներին ստիպել այդ խնդրին լուծում տալ։ Խնդրի լուծումը երևի մի կողմից շատ պարզ է, մյուս կողմից երևի շատ բարդ է, որովհետև երբ որ բաց ես թողնում այդ ոլորտը եւ ինքը այսպիսի առելի չափսերի ասում եւ առելի անվերահսկելի վիճակ է ստացում, հետո շատ դժվար է հետ բերել, բայց ինչ որ մի պայիս պետքա սկսել եւ այդ աղբավայրերը ուրեմն նախ իրանց նորմատիվային վիճակը բերել, համապատասխանել գոնե միջազգային ստանդարտներին, իսկ մյուս բոլոր աղբավայրերը, որոնք որ աղանորնական են կամ չպետք են լինեն, իրանք պետք է մաքրել և վերացնել ու խիստ վերահսկողություն սահմանել, որպեսզի այլ չթափվեն այդ ձեռքը։ Ասենք մենք գտնվում ենք Հերվաշեն գյուղում, ինչ-որ լավ, ես արտադրեցի աղբ, խմեցի, ասենք որոնք են այդ միջազգային ստանդարտները, կենցաղային աղբ է, պլաստիկ շիշկա, թուղթ, ինչ անեմ ես, ասենք։ Գյուղացի մարդ եմ, ասենք։ Պարզ է, որ ուտելիքը բան տվեցի խոզերին, ինչ որ փթեց, ինչ որ բարեց։ Այո, գյուղացիները պլաստիկը ձևը գտել են, իրանք ուրեմն ուտելիքը եւ մնացածը օգտագործում են, տալիս են, ասենք, կենտաներին կամ ինչ որ ձեւ օգտագործում են։ Կամ ծառի տակ թաղում են, պարզ։ Թաղում են եւ այլն։
Մնացածի հարցը իրականում պետք է լուծել։ Լուծելը առաջերտին դա տեղական ինքնակառավարման մարմնի խնդիրն է, այսինքն ինքը պետք է կատարի եւ ապահովի պատշաճ աղբահանում։ Ինչ անի։ Ինչ անի։ Եթե չի կարողանում դա ապահովի, ուրեմն ինքը չպետք է այդ պաշտոնը։ Այսինքն դա իրենց բանն է, իրենց գործառույթն է։ Ամենապարզ գործառույթն է դա, որ ըստեյության տեղական ինքնակառավարման մարմինը ամենապարզ որ ասում են նույնիսկ Երևանը։ Կազմակերպեց, բոլորը պլաստիկ շերը հավաքեցին, գյուղի մեդանում դրել են։ Ինչ անի հետո։ Հետո ուրեմն այդ աղբա հավաքված աղբը մենակ պլաստիկը չէ։ Եթե դուք խոսում եք տեսակավորման մասին, դա ուրիշ հարց է արդեն։ Աղբը եթե հավաքվեց, ուրեմն իրան պետք է մեքենայով տեղափոխել այդ տարածաշրջանի համապատասխան ուրեմն նախատեսված աղբավայրը, ոչ թե գյուղի մոտակա զորակը կամ գետը կամ չգիտեմ այլ տեղ, այլ համապատասխան նախատեսված աղբավայրը, որը պետք է գոնե համապատասխանի որոշակի ստանդարտների, որը այսօր Հայաստանում ցավոք սրտի չկա։ Չկան այդ ստանդարտները։ Ստանդարտները կան, բայց ոչ մի աղբավայր մենք այսօր չունենք, որը որ կառուցված լինի նույնիսկ հայկական օրենքներում գրված ստանդարտներին համապատասխան։ Չկա, այսինքն իրենք ոչ ցանկապատված են, ոչ հողից են առանձնացված, ոչ միջոցներից ընդառաջ որ քամու միջոցով չտարածվի այդ աղբը։ Դրա համար մենք տեսնում ենք, որ երբ որ քամի է բարձրանում, այդ աղբը պարող պոլիթիլեն ծառերը դառնում են ուղղակի տոնածար տոպրակներով զարտարված, եթե ծառ կա շրջակայքում։ Այդ աղբավայրերի առումով, բայց եթե մենք նայենք ավելի խորը հարցին, ուրեմն ի վերջո մենք պետք է հասկանանք, որ 21-րդ դարն է եւ աշխարհը վաղուց անցել է աղբի տեսակավորման մեխանիզմներին եւ ինչ որ մի քայլից պետք է սկսել նաև այդ աշխատանքները, սկսել գոնե խոշոր քաղաքներից, հետո կամաց-կամաց տարածել հանրապետության մյուս բոլոր շրջաններում եւ հնարավոր վայրերում։ Երևանում օրինակ դա լրիվ հնարավոր է եւ եթե ճիշտ ծրագիր մշակվի եւ ճիշտ կառավարում իրականացվի, շատ հնարավոր է աղբը տեսակավորել, տեսակավորման արգղներ դնել առանձին 3 կամ 4 տեսակի եւ ի վերջո նաեւ դրանց վերամշակումը իրականացնել։ Այդ ամենը իրականացնել։ Բայց դա բնակչությունն էլ պետք է հասկանա, որ սա առանձին է, սա առանձին, առանձին։ Որպեսզի բնակչությունը հասկանա, գոնե պետք է բնակչությունը տեսնի, որ կա այդ աղբարգները դրած, որտեղ որ գրված է, սա պլաստիկի համար է, սա թղթի համար է, սա ասենք սնունդի համար է, սա ասենք մետաղյա բանի համար է։ Եթե ինքը մի տարի տեսնի այդ ամեն ինչը ու իրան գոնե օրը մի անգամ հանրային հեռուստաընկերությունով մի հատ փոքր տեսահոլովակ ցույց տան, որ պետք է աղբը տեսակավորել եւ համապատասխան արգղներում դնել, իսկ մի տարի հետո մենք լուրջ տեղաշարժ կտեսնենք հաստատ։ Շատ հետաքրքիր բանն է նոր ասացիք, դա այսպես ասած պետական ալիքների սոցիալական գովազդի մասին եք դուք խոսում, այսինքն պետք է լինի օրենք, որ բոլոր ալիքները այդ սոցիալական գովազդի համար ազատվեն հարկերից, բոլորին հանրարական տրվի, որ ասենք դուք մի րոպե ունեք սոցիալական գովազդի եւ դարձ, այսինքն դա արդեն մեր բանը չի, այսինքն դա պետք է վերևից գա։ Այո, երկը պետությունը պետք է նույնիսկ կարելի է օրենսդրորեն պարտադրել, որ յուրաքանչյուր հեռուստաընկերությունը ենթադրենք օրը 5 անգամ, ենթադրենք 30 վայրկյանոց կամ մի րոպեանոց որակյալ տեսահոլովակա ուրեմն ցուցադրում, կոնկրետ ենթադրենք աղբի տեսակարման եւ եւալի վերաբերյալ որակյալ, բայց ոչ թե անորակ, այլ որակյալ տեսահոլովակ։ Դե որակյալն էլ հա, դե պարզ է։ Հետաքրքիր, վերջերս որոշում էր կացվել նույնիսկ դուգանել արդեն այն մարդկանց, հենց կառավարման եւ վարչապետի մակարդակով, որ ով որ աղբը թափվի, պետք է դուգանվի։ Հետաքրքիր, իսկ դուք ինքներդ ձեր այս ծրագրերը եղել է, որ ներկայացնեք, առաջ տանեք եւ ինչ արձագանք եք ստացել։ Դուք ասացիք մի հետաքրքիր բան, որ Հայաստանում շատ է տարածված վերջերս կառավարությունը կամ վարչապետը ասաց։ Այդ օրենքը վաղուց կա, վարչական իրավախախտումների մասին օրենքի 43-րդ հոդվածում հստակ գրված է, ասենք աղբանություն չկազմակերպելու համար ինչքան դուգանք է հասնում, ասենք 100-ից 200,000 դրամ, եթե պետական կամ տեղական ինքնավարության չի կազմակերպում, պլյուս աղբը չթափելու համար, աղբը ոչ նախատեսված տեղերում թափելու համար նույնպես ինչքան դուգանք է հասնում, ասենք 20-ից 30,000, բայց դա կան այդ օրենքները, բայց բոլորը կան, եւ ես կարծում եմ այդ օրենքը, որ ուզում են խստացնել բնակչությունից, այսպես ասած բնակչությունը դուգանել, դա էլի բերելու է բավականին մեծ դժգոհությունների, որովհետեւ սկզբից պետք է բնակչության այդ աշխատանք տարվի, հա, այդ սոցիալական գովազդները, այդ գոնե 1 տարի խոսեն դրա մասին,
Այն ու հետև սեր մարկանց տուգան էլ, որդև տենց ասենք է նույն կարմիր գծերի խուժանությունն է, էլի ասենք, սենց ա ու վերջ։ Լավ, սա խոսեցինք այն խնդիրների մասին, որ հենց պետության խնդիրն է գլոբալ, բայց գանք հասնենք մարդուն, երբ նայում ենք մեզ հայրից, կարծես թե մենք մաքրասեր ենք և երբ հյուր ենք ընդունում, փորձում ենք մեր տունը ամեն կողմից մաքուր ցույց տալ, բայց հենց մեր դռնից մի փոքր այն կողմ է, մեզ չի հետաքրքրում։ Ես անգամ սիրում եմ, հիշում եմ այդ խորհրդային տերմինը, գեներալն է ու բորկը։ Այո, մենք մեզ մաքուր ենք ցույց տալ միայն մեր տանը, բայց քաղաքը չենք համարում մեր տունը, և դա երևում է, ես կարող եմ իմ աչքով ասել, քանի անգամ եմ նույն վարորդներին տեսել, որ այսպես տուփը հանում են հենց փողոցի մեջտեղում, չգիտես ոնց հասնի, ընթացքի մեջ ինչպես դիմես, այսինքն դեռ այդ վիճակի մեջ ենք մենք, ինչպես մարդկանց հոգեբանության վրա ասել։ Իրականում կա իրոք այդ պրոբլեմը, և ինչպես մի քիչ առաջ նշեցին, հա շատ կարևոր է սոցիալական գովազդների կրթական հաստատություններում աշխատանք տանելու միջոցով առաջացնել հետաքրքրություն այդ թեմայի նկատմամբ, որտեղ ինձ թվում է այսպես ապրել, շարունակել այսպես ապրել, այս աղտոտված միջավայրում երբ թե չարժի ու վտանգավոր է դառնում, դա։ Վերջերս զբոսաշրջության կոմիտեն մի հաղորդագրություն էր հրապարակել, որտեղ իրենք խնդրում էին բոլոր այդպես աղտոտված վայրերը նկարահանել և ուղարկել իրենց «Clean Armenia» հեշթեգով։ Իրենք խոստանում էին, որ դա շատ օպերատիվ, այդ վայրերը կմաքրվեն։ Մենք ճիշտ ասած կապ չունենք իրենց այդ, այսինքն կառավարության հետ եւ այլն, բայց մենք էլ էինք մտածում այդ ուղությամբ, ու շուտով մոտ մի 10 օրից դուրս կգա բոլոր հեռախոսների համար հավելված, որը թույլ կտա նման այդ գործառույթը, այդ գործողությունը իրականացնել էլեկտրոնային տարբերակով, այսինքն մենք տեսանք ահ նկարեցինք, այդ հայտնվում է կայքում ամբողջ իր կոորդինատներով եւ այլն, դա տեսնում են թե ժողովուրդը, տեսնում է թեև համապատասխան մարմինները, եթե դրանք մաքրում են, այդ լուսանկարները վերանում են, դա մեզ թույլ կտա անընդհատ, ձեր կարծիքով ասենք այս իշ գյուղի զորակը նկարեցինք մեր շախպը, այդ գյուղի բնակիչը պիտի նայու ամաչի է, գիտեք ոնց, միգուցե եւ ամաչի, միգուցե եւ գյուղի համապատասխան պատասխանատու մարդը, որը պատասխանատու է աղբաղանության համար, ամաչի կամ իրեն ստիպեն մաքրի։ Ես գիտեմ շատ լավ, որ գյուղերում գոյություն չունի աղբաղանություն այդ գաղափարը, որովհետև մենք երբ որ այս չկա, իհարկե չկա, բայց եթե մենք ցույց տանք, այսինքն այս աղտոտելու խնդիրը սա երկկողմանի ինչ-որ մի շարժում է, ժողովրդը իր կողմից շատ մեծ հաճույքով, սիրով աղտոտում է, որտեղ պատահի, այն վերևից էլ շատ սիրով, մեծ հաճույքով չեն մաքրում, որովհետև ժողովրդը ցույց չի տալի, որ ուզում է մաքուր միջավայրում ապրել։ Իսկան եթե մենք ցույց տանք, որ դա մեզ դուր չի գալի, ժողովուրդը սովոր չի մաքուր միջավայրում ապրել։ Իհարկե սովոր չի, որտեղ վերջի 20 տարին հա չի արվում, բայց եթե մենք ցույց տանք, որ իրոք մեզ դուր չի գալի այդպես ապրել, երևի թե ստիպված պետք է զբաղվեն դրանով ավելի լուրջ։ Շատ բարի, այս մտահոգիչ թեման խոստանում ենք շարունակել գովազդից հետո։ Հիշեցնեմ, մեր տաղավարում են բնապահպան Լևոն Գալստյանը և համահայկական շաբաթօրյակի կազմակերպիչ բնապահպան Հայկ Զալիբեկյանը։ Շարունակում ենք այդ խնդրահարույց թեմայի մասին։ Այս պոլիէթիլենային տոպրակների դեմ շարժումից հետո սուպերմարկետների բաները, տերերը որոշեցին դարձնել պոլիէթիլենային տոպրակները 10 դրամ։ Արդյոք այդ դա խնդրը լուծեց, թե այդպես պետք է արվեր, թե այլ կերպ։ Ուրեմն դա ուղղակի արձագանքներից մեկն էր, որ այդ շարժման արդյունքում եւ այդ քննարկման արդյունքում որոշվեց սուպերմարկետների որոշ մասում, որը որ մի փոքր քայլ է ուղղակի, բայց ինքը պետք է հետևողական լինի, այսինքն եթե դու այդ 10 դրամը նույնիսկ վերցնում ես, ուրեմն դու պարտավոր ես բոլոր հաճախորդներին զգուշացնել, որ դու 10 դրամ ես վերցնում։ Ասում եմ, տոպրակի մեջ դնեմ թե չէ։ Շատ հաճախ ես նկատում եմ ու նայում եմ միշտ զգուշացնում են, թե չէ, չեն զգուշացնում, նրանք ուղղակի հաշվում են, դնում են տոպրակի մեջ առանց զգուշացնելու, այդ սկզբում են զգուշացնում, հետո կամաց-կամաց դա վերացավ հայկական տարբերակով։ Իրանք դնում են, հետո մարդը հետո է տունը նայում, տեսնում որ 10 դրամ վերցրել են, իրանից տոպրակի համար ենթադրենք։ Հա պետք է առաջ հերթին զգուշացնել։ Երկրորդը, որ զգուշացես, մարդը արդեն ամեն անգամ կմտածի հաջորդ անգամ գալուց ինքը 5 տոպրակ պատրաստ է վերցնելու, թե մի երկու հատ կտորից տոպրակ կվերցնի, ոնց օրինակ ես անում եմ արդեն 5-6 տարի։ Ես որ գնում եմ խանութ, բոլորը ինձ ճանաչում են մեր շրջակայքի խանութներում, որտեղ ես գնում եմ 2-3 կամ 4 շորե տոպրակներով ու դրանցով եմ առևտուր անում։ Հա, կապ չունի վճարովի, թե անվճար տոպրակը։ Ինքն էլ է մեթոդ այդ 10 դրամը, բայց
այդ մեթոդը ոնց որ կիրառվեց հիմա Հայաստանում այս մեր սուպերմարկետների դեպքում ինքը արդյունավետ չի, որտեղ ինքը պետք է համալիր միջոցառումների մեջ լիներ ուղղակի մի մաս որպես։ Որտեղ եթե դու 10 դրամ ես վերցնում, ուրեմն պետք է նաև համապատասխան բան առաջարկես շատ էժան կտորի տոպրակներ այդ նույն խանութում վաճարկի, որպեսզի մարդը այդ կտորի տոպրակը առնի, ընդհանրենք մի տարի, երկու տարի օգտագործի մինչև մաշվի։ Հենց կարելի հենց այդ խանութի լոգոյով։ Այո, հենց այդ խանութի լոգոյով PR-ը կարելի է։ Այո, իհարկե, այսինքն պետք էր ավելի համալիր մոտենալ այդ հարցին, իսկ այս դեպքում էլի եղավ ոնց որ շատ sense մի միակողմանի մոտեցում, բայց էլի այս դեպքում նորից պետական մոտեցումն է կարող, որովհետև պոլիէթիլենը դա ամենամեծագույն խնդիրներից մեկն է այսօր եւ Հայաստանում եւ ամբողջ աշխարհի մասշտաբներով եւ գերազանց մեծամասնությունը այդ պոլիէթիլենի աղբն է աշխարհի մակարդակով։ Հայաստանում շատ մեծ չի, բայց իրականում ինքը շատ մեծ թիվ է կազմում։ Դրա համար այս ուղղությամբ պետք է լուրջ աշխատանքներ կատարել, մենք որոշակի առաջարկություններ ունեինք ու ներկայացրել ենք, բայց հիմի նայում ենք, ասենք, կառավարության ծրագրերը էլի, քանի որ մենք հետաքրքրում ենք էլի։ Պարզվում է, որ 2014 թվականին իրանք ունեցել են հայեցակարգ պոլիէթիլենային տոպրակների օգտագործումից հրաժարվելու։ Ոչ մի բան չի արվել մինչև 2017 թվականը, բնականաբար ինչպես միշտ Հայաստանում արվում, այսինքն գրվում է անչոր կառավարության որոշում, կամ բան հետո ոչ մի բան չի արվում։ Հետո ոչ մեկը պատասխան չի տալիս, ինչի ոչ մի բան չի արվել այդ ծրագրի շրջանակներում։ Հիմի 17 թվականին նոր հայեցակարգ են դրել, թե մինչև 2020 թվականը ինչ քայլերով կարելի է կամաց-կամաց հրաժարվել պոլիէթիլենային տոպրակների կիրառումից։ Հիմա օրինակ մեր ընկերներից մեկը ստորագրահավաք է կազմակերպել համացանցում կոնկրետ կառավարությունը ուղղված, որ արգելել ուրեմն խանութներում այդ դրամարկղների մոտ պոլիէթիլենային տոպրակների տրամադրումը։ Ես կարծում եմ դա շատ ճիշտ մոտեցում է, պետք է ուղղակի արգելել, ոչ թե փողով, այլ ընդհանրապես արգելել։ Մի անգամ գա խանութ կլստի ջեբերը զվերը կգնա ու կկջարդվի։ Մյուս անգամ կբերի արդեն որ պետք է դու։ Ուղղակի ապահովել իրեն համապատասխան այլ տոպրակներով եւ միջոցով, բայց մարդը եթե գիտենա որ ինքը այդ տոպրակը չունի այնտեղից վերցնելու, ուրեմն ինքը անպայման կգտնի այդ տոպրակը։ Երկրորդն էլ ասեմ, եթե պոլիթենանային շշեին է երկրորդը վերաբերում, որը էլի շատ լուրջ խնդիր է, ու այստեղ էլ էլի պետությունը լուրջ քայլեր պետք է անի, մեր առաջարկը օրինակ հետևյալն էր. ստիպել այն խոշոր արտադրողներին, հա, դա Coca-Cola, Pepsi-Cola, Հայաստանում ով կա Germuk Group եւ այն եւ այլն, որոնք որ պլաստիկե շշերով արտադրում են ըմպելիքներ, ստեղծել հետ ընդունման մեխանիզմներ այդ իրենց պլաստիկե շշերի։ Թող մտածեն, թող ծախսանեն, թող փող ճարեն, ոչ, թող 50 դրամ թանգանա, 50 դրամ թանգարնի, դո մարդը տանի 50 դրամով հետ վերադարձնի մեքենային, իր 50 դրամը հետ տանա կամ չեքը հետ տանա, ոնց որ քաղաքակիրթ աշխարհում է։ Coca-Cola-ն ինչի է նույն բանը կամ մյուսները կանի ուրիշ երկրներում, Հայաստանում չէ։ Ուրեմն պետք է ստիպել, որովհետև գլխավոր այդ արտադրողները պոլիթենային շշերի իրենք են, ուրեմն պետք է էլի պետական մակարդակով պետք է ինչ-որ միջոցառումներ անել։ Դե կապես հիանալի առաջարկը մնում է դառնա իրականանալի։ Իսկ մեր երկրում կան ամեն դեպքում որևէ մի տեղ, չգիտեմ, որևէ մի անց, որտեղ կարող ես իսկապես վերամշակել պլաստիկ շշեր օրինակ։ Դե տեսեք, ես մի քիչ վերադառնամ նախորդ հարցին, հա, նշված օրինակ ընկերություններից մեկը 96% իրենց աղբի, այն որ կուտակում է իրենց մոտ, նրանք կամ վերամշակում են, կամ դա ինչ որ ձև Հայաստանից դուրս է գալիս այդ աղբը։ Այսինքն Հայաստանում կան լավ օրինակներ եւս, որոնք ցավոք սրտի այդքան էլ հայտնի չեն, բայց դրանք պիտի որ լավ օրինակ ծառայեն մյուսների համար։ Եվ երկրորդը պլաստիկ այդ տոպրակների արգելման մասին, հա, եթե մենք չառաջարկենք մարդկանց ինչ որ էժան նորմալ ալտերնատիվ, այլ ընտրանք, դա մի քիչ վտանգավոր բան է, այսինքն արգելել, այսօր սա կարգելենք, վաղնա կարգելենք, բայց պիտի լինի ինչ որ տենց, օրինակ ես մեծ ընտանիք ունեմ, երբ որ ես գնում խանութ, եթե ես չունենամ այլ ընտրանքային ինչ որ տարա, ես անպայման կգնեմ այդ պլաստիկը, թեկուզ դա արժնա 100 դրամ, 1000 դրամ, 2000 դրամ, որտեղ ես անդադ մեծ քանակությամբ ապրանք եմ առնում, հա։ Դրա համար մենք մեր շաբաթօրյակի ժամանակ բոլորին այնպես որոշեցինք, կարեցինք կտորի տոպրակներ եւ բոլորի բոլոր մասնակիցներին փորձեցինք նվիրել այսպիսի տոպրակներ, որ համել օգտագործվի պլաստիկի փոխարեն խանութ գնալուց, ասենք հետագայում։ Սա էլ կուզենայի ձեզ նվիրել։ Բայց շնորհակալություն։ Շնորհակալություն, հույս ունենանք, մարդիկ էլ ինձ թվում է մեզ օգտագործեն, ես ցանով գնամ խանութ, վերջ։ Լավ, ես կուզենայի մի փոքր այլ հարց է քննարկել, մարդու բնությունը, չգիտեմ, ամենակարևոր կապն է էլի մարդու համար։ Եվ երբ սովորում էինք դպրոցում, այնուհետև բուհերում, անցնում էինք բնապահպանություն առարկա, բայց կարող եմ ասել, որ կամ դասերին չէին նստում, կամ այդ այնքան
Այսպես ոնց ասեմ, անտեսված առարկայի միջածը բնապահպանություն, ուրեմն կարող ենք ինչ ասես անել, բացի բնապահպանության դասից, այսինքն ձեր ասածելի այդ օրենքը կա, որ դաս լինի, բայց թե որքանով է դասը յուրացվում եւ տեղ հասնում, մենք չենք ուզում դա լսել, իմանալ, ինչից է դա գալիս եւ ինչպես փոխենք ընկալումը առարկայի հանդեպ։ Փոխելը ինձ թվում է դա շատ այնց Քրտնաջան աշխատանք է պահանջում, սկսած ծնողներից, մանկապարտեզից եւ այլն, բայց քանի որ հիմա մեր մոտ կա այն պրոբլեմը, որ միջին եւ մեծ տարիքի մարդիկ են շատ ակտիվ աղտոտում, քիչ իրանց վրա հույս դնելը արդեն դժվար է, այսինքն մենք պիտի երևի թե ամենաշատը աշխատենք այն ամենափոքր սերնդի հետ, այսինքն կրթական համակարգում, անընդհատ այդ պետք է անընդհատ ասպի աղտոտելը վատ է, չգիտեմ, դուրս գցելը ընդհոփ միջև ամոթանք տալով եւ այլն ու շատ մեծ դեր կխաղա սոցիալական գովազդ, եթե քաղաքներում, փողոցներում, հեռուստատեսությամբ անընդհատ դա լինի, հա, տարբեր երկրներում կան շատ այնպես կոպիտ գովազդներ սոցիալական, որ կախվում են, երբ որ մարդին են տեսնում, ասենք կանե գովազդը տեսնում է, պատկերացնում է, որ ինքն էլ այդպես արել ու դա ազդում է, իրոք ազդում է։ Լա, ես կարծեմ դա երկկողմանի մոտեցում պետք է լինի, համ իշխանությունը պիտի դա ուզի, համ ժողովրդի միստվար զանգված, հա, որ ասենք ապրենք մաքուր եւ առանց աղբ։ Բայց թե որբիսի ժողովրդի այդ զանգված ուզի, ձեր ասած օրինակ առարկան հիմա դպրոցներից հանել են իրականում ու ինչ են հանել, հիմնավորում է հետեւյալներ, որ մյուս առարկաների շրջանակներում դա իբր թե կենսաբանություն, հա, եւ այն ուսումնասիրում է, բայց դա շատ սխալ մոտեցում է, որովհետեւ եթե մենք միջազգային փորձ ենք նայում, մանկապարտեզից ու ցածր դասարաններից բոլոր երեխաներին այդ անպայման սովորեցնում են եւ դասերի մի մասը նույնիսկ անցկացնում են անպայման դրսում, հենց բացատրելով ամեն ինչը, բնության կարեւորությունը, չախտոտելու հարցերը եւ այն եւ այլն։ Մի հատ պարզ բան եմ ասեմ, որը էլի շատ զարմանում, որ Հայաստանում չկա, որը նույն շատ ծախսատար էլ չի, որ ասեմ, հա փող է պետքա, որովհետեւ մեր միշտ ասում են, չէ, փող չկա, փող չկա, բայց փող կա իրականում, հա։ Ունակ Երևանում դուք չեք տեսնի ոչ միտեղ մի վահանակ ոչ միտեղ, թե աղբ է ենթադրենք ոնց թափել կամ որտեղ չի կարելի թափել կամ գցել աղբարգը, նկարած կամ գրված կամ ինչ-որ հավո, ոչ մի այդ ձև տեսանելի ուղերձներ պլակատների տեսքով չկա ոչ միտեղ։ Ես ավելին կասեմ, նույնիսկ այն աղբամանները, որ կան Երևանում, բոլորը բաց են, իրենց կափարիչները բաց են, ու երբ որ դու աղբը տանում թափում ես այնտեղ, դες մի 10 րոպե հետո քանի տալիս այն վերևի աղբը նորից հայտնում է։ Ինչ են բաց, առաջ բացվողի։ Ես իմիջայլոց շփվել եմ սանիտեկի աշխատողների հետ, ասում եմ, ինչի՞ է ձեր մոտ աղբամանները բաց։ Ասում է, որովհետև մենք երբ որ փակում ենք, այնտեղ կա ինչ-որ ոտնակ, որ պիտի սեղմես, այդ փոքր կափարիչը բացվի, ասում է, ժողովուրդը դա չի օգտագործում, բերում գցում են կողքը աղբամանը։ Դա իրոք պրոբլեմ է, բայց երևի թե սանիտեկը կոնկրետ այս դեպքում, հա, ես չեմ ուզում վատ բաներ ասել, ուղղակի պիտի աշխատեր ժողովրդից նույն սոցիալական գովազդի միջոցով, որպեսզի բացատրել, որ կա այստեղ սենց ինչ-որ մետաղական տենց ոտնակ, որ կարելի է սեղմել, կբացվի փոքր կափարիչը, դու կթափեք, դա նորից կփակվի։ Բայց քան որ դա չի արվում, բոլոր աղբամաները բաց են, աղբը թափեցի, արդենորից հետա գալիս փողոց։ Ինչպես էլ էսպես շրջան են կազմում, միևնույն է մարդն է էլի մեղավոր, որից կազմում։ Մի բան էլ ասեմ հետաքրքիր, նայեք, պետք է նաև մարդկանց պետք է նաև վտանգների մասին իրազեկվի իրականում, որովհետև ես համոզված եմ, որ մեր բնակության 95%-ը ամենակիչը չգիտի իրականում, թե այդ աղբից ինչ վտանգավոր հետևանքներ կարող է լինել։ Օրինակ ես պարս բանից սկսեմ, տոպրակը բանը երևի ինչ-որ չափ էլի գիտեն տեղեկացված է, բայց օրինակ լիցքավորման մարտկոցների մասին եմ ուզում անպայման ասել եւ մնացած էլեկտրական տեխնիկայի, որը որ էլի թափվում է անհանուր աշխատ։ Որը ոչ միտեղ չպետք է իրեն թափվի։ Այո, դրանք պետք է առանձին ընդհանրապես հավաքվի եւ առանձին ուղարկվի վերամշակման դրիվ առանձին պայմաններով, որովհետեւ դրանց մեջ այնքան մեծ քանակությամբ ծանր մետաղներ կան, որ ասենք մկնդեղ, արսեն, կադմիում, քրոմ եւ այլն, որոնք որ տարածվում են ու լուրջ առողջական հետո խնդիրներ են բերում։ Մի այդ մի օրինակ բերեմ, մի մարտկոցը այդ սովորական, որ հայերեն ասում են բատարեյա, հա, թե բատարեյիկա, չգիտեմ, հա, ինքը էլ է էլեմենտ, հա, եթե գցում ես հողի մեջ, ինքը 20 քառակուսի մետր հող աղտոտում է մի հատ ընդամենը, այդ բաները մարդիկ տեղյակ չեն, իսկ պետքա դա մանկապարտեզից սովորացնել։ Բայց ուր գցել դա, այդ այդ պետությունը հենց այդ, այսօր մենակ իշքան, որ ես գիտեմ, վիվասելի գրասենյակներից մի երկուսում այդ կարող է ստանել հանձնել։ Ահա, ես գիտեմ, այդ ես վերջի մի տարին են իրենք անում, բայց ուրիշ հնարավորություն դու չունես։ Օրինակ ես տուն հավաքում եմ, չգիտեմ, ինչքան հավաքվում է, հետո տանում եմ, վիվասելում, հանձնում եմ, բայց բնականաբար մարդը չի կարա այդ բոլոր բնակիչները այդ նույնն անեն։ Դրա համար
պետք է այդ օրնակ դերեցի ուղակի, բայց պետք է դրա համար այդ վտանգներն էլ բացադրել մարդկանց սովորացնել։ Հետո այրել ինչ կամ մեծ վտանգ է, դա էլ պետք է բացադրել մարդկանց աղբա այրել ուղակի։ Այնպեսի գազեր են արտանետվում, որոնք որ հետո բերում են լուրջ խնդիրներ առողջության եւ այլ հետ բանի հետ կապված։ Ամեն ինչը պետք է ներգրավել փոքրուց, որպեսզի հետո մարդը համ ինքը չանի այդ գործողությունները, համ էլ մյուս անողին ուրեմն բացատրի, սաստի եւ այո, եւ չթողնի անել, որովհետեւ այսեւ մենք այդ շխտայական բանից դուրս չենք գա։ Ամեն ինչ սկսում է տնից, ընտանիքից, բակից, դուրս արի բակի վերջը այս նախաձեռնությունը։ Լավ, եթե ամփոփենք հայկական այս շաբաթօրյակը, հա, ի վերջո որքան տարածք ձեզ հաջողվեց մաքրել եւ որքան աղբ հավաքվեց։ Գիտեք, ասենք ես կարող եմ ինչ-որ թվեր ասել, բայց քանի որ երկիրը այնքան ավտոտված է, որ մեր հավաքած 100 կամ 500 պարկը ոչինչ չի որոշի։ Այսինքն մեր հիմնական նպատակը ոչ թե հավաքել ինչ-որ աղբ, այլ առաջացնել հետաքրքրություն այդ խնդրի նկատմամբ, դուրս բերել մարդկանց բակ, որովհետև երբ որ մարդիկ իրենց վերելակում գցում են սխախորթի մնացորդը, դա պետությունը մեղավոր չի, հա, երբ որ հարևանը իրեն ասի Վազգեն ջան, Աշոտ ջան, Արամ ջան, դու ինչ ես տենց անում, մի գուցե ամեն ինչ սկսի փոխվել։ Այսինքն մեր նպատակը դա էր։ Նաև գիտեք ինչ հետա դուք սիգարետի մնացորդի մասին ասացի, շատ հետարքիր մի տենդենս կա, այս սիգարետի մնացորդը ոչ թե գետին կսել, այլ մտցնել, չգիտեմ, հաշվիչի արանքը, պատի մեջ ինչ որ ծակ գտել, այտենց իրան թվում է ինքը չի թափել էլի, չի կսել, ինքը կոխել է ինչ որ միտեղ եւ հաստատ հույս ունի, որ այդ գիշերը ոտ առնել ու այդ միջոկը գնա ինքը նդվի աղբարգի մեջ, այո։ Ցավոք ստի այդ ամենը շարունակվում է եւ մեր աչքի առաջ տեսնում ենք հենց սկսած սիգարետից, վերջացած մի սիգարետի տուփով, որը այդ մեծ չափսով կրկին թափվում է գետին։ Ոչ բոլոր նախաձեռնություններն են, որ հասարակությունը եւ պետությունը իրար հետ կհամագործակցեն։ Մենք գիտենք բազմից բազում օրինակներ, երբ որ մենք ուղղակի դեմ ենք այս իշխանությանը, ասենք դեմ ենք իշխանության գործառույթներին, բայց այս այն բացառիկ գործառույթն է, որ իշխանությունը եւ ժողովուրդը կարող են լինել միասին։ Ելի իշխանավորներ, արեք այդ քայլը, որովհետև դա միգուցե եւ մեզ ինչ որ հարցերում մոտեցնի եւ կարող է այն հարցերը սղծտեք գնա։ Այսպես ասում են, մենք պատրաստ ենք ձեզ հետ համագործակցել եւ մինչեւ այդ դուգանվել եւ այլն մի փոքր աշխատանք կատարենք մեր բնակչության հետ, որ հասկանանք, որ աղբի մեջ ապրելը մարդու վայել չէ։ Դե իսկ դուք սիրելի հեռուստատողներ, եթե ուզում եք ապրել մաքուր տարածքում, պարզապես մի աղտոտեք առաջինը։ Իսկ ես հիշեցնեմ, մեր հյուրերն էին այս հանալի համայկական շաբաթօրյակի կազմակերպիչ բնապապան Հայկ Զալիբեկյանը եւ բնապապան Լևոն Գալստյանը։ Շնորհակալ ենք ձեզ զրույցի համար, ձեր աշխատանքի համար եւ թող որ եկող տարի ասեք արդեն 200,000 եւ ավելի մարդիկ են միացել։ Եվ բոլորին կհասնի այդ ամենը։ Իսկ մեր մոտ գովազդ է, այո։ Ժամանակն է հիշել մեր գործընկերոջը։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք ընդհանուր սոնոգրաֆիա, անոթների դուպլեքս հետազոտություն, սրտի էխոսրտագրություն, ոսկրերի ուլտրաձայնային հետազոտություն, դենսիտոմետրիա։ Այս ամենը զղջված գներով, իսկ վահանաձև գեղձի ճիճվագրության եւ ողնաշարի ստուգումը անվճար է։ Ուշադրություն։ Դելտա Կլինիկում մազահեռացումը կատարվում է 50% զեղչով։ Դելտա Կլինիկ, եղեք առողջ եւ գեղեցիկ։ Դելտա Կլինիկի հեռախոսը համարն է 500-560, իսկ հասցեն Թամանյանվեց Կասկադի հարևանությամբ։ Իսկ եթերը շարունակում է օրվա դեղատոմսն իր ժողովրդական խորհուրդները։ Ինչպես ասես Անահիտ ջան, հա։ Ինֆորմացիայի եւ տեխնիկայի այս դարաշրջանում, երբ տեղեկատվության հոսքը բավական մեծ է, արդյունքում մենք չենք կարողանում ամբողջը մտապահել եւ հաճախ նկատում ենք մեզ մոտ հիշողության վատարացում։ Ինչպես օգնենք մեր հիշողությանն ավելի դիմակայուն լինել, պարզենք Մարիամ Վահանյանի հետ։ Բարեզես Տիկին Վահանյան։ Բարեզես։ Հիշողությանը օգնող ինչ մեթոդներ է առաջարկում ժողովրդական բժշկությունը։ Իհարկե նախ ասենք, որ եթե սկսում է աթերոսկլերոզ, ապա այդ ժամանակ է, որ սկսում է հիշողության կորուստ, իսկ յուրաքանչյուր մարդ կարող է ինքը հասկանալ իր մոտ կա աթերոսկլերոզ թե ոչ, ինչպես եթե արդեն սկսում է չհիշել որևիցե մեկի անունը կամ հեռախոսի համարը, կամ որևիցե մի պահոցում դնում է իր, հետո մոռանում է որտեղ է պահել, ապա այդ դեպքում արդեն դա վտանգ է, ահազանգ է եւ ինչ-որ մի բան իրենց մոտ սկսվում է եւ ինչ պետք է անել, իհարկե ժողովրդական բժշկությունը խորհուրդ է տալիս
Եղինջի տերևներից պատրաստված թուրմը ընդ որում պետք է դա սպիրտային լինի, ինչ պետք է անել, վերցնում ենք ընդհանրապես, եթե 100 գրամ է, ապա պետք է մեկ ճաշի գտալ ընդհանրապես եղինջ մանրացնել, իհարկե լավ մանրացնելուց հետո, վերցնել մեկ ճաշի գտալ եւ լցնել, պետք է անպայման պահել որևիցե մուտքտեղ, իսկ եթե իհարկե եղինջը մեր թարմ է, ընդ որում հնարավոր է եղինջը թարմ գարնանից մինչեւ ուշաշուն կարելի է ունենալ, եթե թարմ եղինջ է, ապա 100 գրամ օղուն, ընդ որում օղին պետք է լինի 60%-անոց, եւ մեջը լցնում ենք ընդամենը 30 գրամ թարմ տերևներ։ Թարմ տերևները պետք է մնան մոտավորապես 8 օր, ընդ որում պետք է լինի մութ տեղ եւ անպայման մուկ ապակիով տարա լինի։ Պետք է մի քանի անգամ օրը թափահարել եւ 8-ից 10 օր հետո հանել եւ անպայման ճզմելով, որպեսզի մեր եղինջի միջից թուրմը նույնպես դուրս գա, իհարկե ունենում է գորշ գույն, խիտ գույն, պետք է պահել հերմետիկ տարայի մեջ, սառը տեղ, եւ այն միշտ կարող է ծառայել տարին մոտավորապես 12 ամիս։ Ինչ պետք է անել, պետք է ընդամենը վերցնել ամեն օր մեկ թեյի գտալ, սոված փորին օգտագործել, մինչ ուտելը, որպեսզի անոթները մաքրի։ Եվ շատ լավ օգնում է նաև հրաշալի միջոց տիբետյան, դա որն է, սոխի եւ սպիրտի բաղադրությունը, ընդ որում աղում ենք սոխը, քամում, եւ եթե վերցնում ենք 100 գրամ սոխի հյութ, ապա 100 գրամ նույնպես օղի, 70 գրամանոց սպիրտ, այսինքն, եւ իրար հետ խառնելուց հետո հավասար չափաբաժնում, 2 օր հետո այն պատրաստ է։ Իհարկե նույնպես մուկ ապակիով տարայի մեջ պետք է հերմետիկ փակվի, ինչ պետք է անել, ամեն օր նույնպես օգտագործել մեկ ճաշի գտալ ամեն առավոտյան, եւ դա հրաշալի միջոց է մեր արյան անոթները մաքրելու, եւ սիրտանոթային համակարգը, եւ ստամոք սաղիքային տրակտը, ինչ է անում, այն նաեւ նպաստում է, որ վիրուսները եւ եթե կա այնտեղ իհարկե ճիճվային խնդիրներ կամ նրանց ձվիկներ, ապա նպաստում է, որ այդ խնդիրը նույնպես վերանա, եւ բացի այդ այն հզոր միջոց է նաեւ հակա ուռուցքային, որը նպաստում է, որ եթե օրգանիզմում կա ուռուցքային բջիջներ, ապա այն բլոկադայի է ենթարկում, չի թողնում, որ նա աճի բազմանաօրգանիզմում, այնպես որ բոլորը գիտեն իհարկե սոխի այդ հրաշալ գործհատկությունը, որ ինքը հակաուռուցքային է, բայց այս բաղադրությունը էլ ավելի է օգնում օրգանիզմը մաքրելու։ Սիրտանոթային համակարգը, եթե այնտեղ կա խնդիրներ արյան հետ կապված, նույնպես լավացնում է։ Այնպես որ եթե այս բաղադրությունը մենք օգտագործենք, մեր օրգան համակարգերը նորմալ կաշխատեն եւ մենք չենք ունենա նման խնդիրներ։ Այնպես որ կան միջոցներ ժողովրդական բժշկության, որ չթողնենք, որ օրգանիզմը հիվանդանա, հետո մենք նոր անցնենք բուժման դեղորայքային, այլ նախապես օգտագործենք, նախապես մեր օրգանիզմը առողջ պահենք, որպեսզի այն մեզ ծառայի երկար-երկար տարիներ։ Շնորհակալություն այս բոլոր խորհուրդների հետ մեկտեղ, նաև չմոռանանք պահել նոթատետը եւ հաճախ գրառումներ անել մեր բոլոր անելիքների մասին։ Կհանդիպենք։ Առողջացանք, կոպվեցինք ժողովրդական ոճերով եւ շարունակենք։ Երևի թե ամենաանշնորհակալ աշխատանքներից մեկն է դա բժիշկը։ Հիմա իհարկե կզարմանաք, ասենք ինչի՞ եմ այդպես ասում, բայց հիշենք քանի դեպք, որ այս բժիշկը մարդ սպանեց, այն բժիշկը այն արեց եւ այլն, բայց երբեք չենք հիշում, թե քանի մարդ ու կյանք է փրկել այդ բժիշկը եւ ընդամենը մի անգամ սխալվել, այո։ Կարող է խնդիր դառնալ։ Հնդիկ բժիշկներին կսովորեցնեն պաշտպանվել հիվանդներից։ Շատ ակտուալ թեմա է։ Վերջին շրջանում Հնդկաստանի հիվանդանոցներում բավական հաճախ են
լինում հիվանդների ու նրանց ազգականների կողմից բժիշկների վրա հարձակման դեպքեր։ Միայն անցյալ տարվա ընթացքում վիրավորանքների ու ֆիզիկական բռնության ենթարկված բժիշկների թիվը կազմել է ողջ երկրի մասնագետների ուղիղ 40%-ը։ Մեր մոտ իարգե մի քիչ այլ է, ասենք, պատկերը, բայց էլի իհարկե բժիշկները պաշտպանված չեն։ Շատ հնդիկ բժիշկներ խոստովանել են, որ նման դեպքերից հետո փորձել են աշխատել երկաթե սաղավարտով, հետո խնդրել իշխանություններից ինքնապաշտպանության դասընթացներ կազմակերպել եւ այլն։ Դե ես կարծում եմ այդ հարցը կարող է նաեւ ոստիկանությունը օգնել։ Հետաքրքիր է, նա իրավունք չունի չսպասարկել, չէ՞, այդ հիվանդին։ Հնդկաստանի խոշոր հիվանդանոցներից մեկի 100 բժիշկ մայիսի 15-ից կսկսեն ինքնապաշտպանության 6 ամսյա դասերի հաճախել։ Բժիշկներին մարտական հնարքներ են սովորեցնելու պրոֆեսիոնալ մարզիկներ, որոնք երկար տարիներ տարբեր մարտարվեստներով են զբաղվել, այսինքն նա կիրառելու են այդ ամենը։ Թե ինչ անեն, ինչ որ ձև պետք է պաշտպանեն ագրեսիվ այսպես պացիենտներից, այսպես ասած։ Հնդկաստանի մայրաքաղաք Նյու Դելհիում մոթի ավտոտվացության մակարդակը ավելի քան 20 անգամով գերազանցում է թույլատրելի սահմանը։ Դա միակը մեզ մի փոքր հանգստացնում է, չգիտեմ։ Մեզ մոտ դեռ այդքան չի։ Օդի ավտոտվացությունը սկսում է աճել երեկոյան ժամը 18:00-ից, գագաթնակետին հասնում 23:00-ի մոտ, եւ հենց այն, այո, հենց այսպես ասած, այն պիկ ժամն է, երբ որ մեքենաները ավելի շատ են, քան մարդիկ։ Այսքան խոսեցինք մեր երկրից, իսկ հիմա տեսնենք, թե ինչպես են լուծում աղբի հարցը տարբեր երկրներում, կպատմի այդ մասին մեր հաջորդ տեսանյութը։ Գնացինք տեսնենք, ինչպես են պայքարում աղբի հետ։2014 թվականի մարտին Ռիո դե Ժանեյրոյի քաղաքապետ Էդուարդ Պայիսին հրահանգեց, որ իրեն տուգանեն։ Տեսախցիկներն իրեն նկարել էին այն պահին, երբ աղբը չնախատեսված վայրում էր թափել։ Ինքնատուգանման հրահանգը, սակայն, քննադատությունների չփրկեց նրան։ Տեսանյութը տարածվեց սոցցանցերում, քննարկումները բարձր հարթակներ հասան։ Քաղաքապետը օրենք էր խախտել, որի տուգանքը Ռիո դե Ժանեյրոյում 65-ից 1300 դոլար է, կախված աղբի չափից։ Ութեպետ Բրազիլիան աշխարի ամենամաքուր երկրներից չէ, եւ աղբահանները այստեղ հաճախ են գործադուլներ անում, բայց Բրազիլիայի իշխանությունն ու հասարակությունը գիտեն, աշխարում ընդունված է նաեւ մակրությամբ որոշել երկրի բնակչության կենսամակարդակը։ Եվրոպական երկրները վաղուց են հասկացել, աղբի դեմ պայքարի լավագույն միջոցը տուգանքն է, իսկ պայքարի լավագույն օրինակը Սինգապուրը։ Զարգացած տնտեսություն ունեցող այս երկիրն այսօր աշխարհին նաև իր մակրությամբ է հայտնի։ Ամեն բան սկսվել է ծամոնի դեմ պայքարից։ Մոտ 25 տարի առաջ Սինգապուրի բնակիչների մետրոյում գցած ծամոնների պատճառով գնացքի դռները փչացել էին ու հանգեցրել ողջ համակարգի խափանմանը։ Հենց այդ օրվանից էլ Սինգապուրի իշխանությունները կտրականապես արգելեցին ծամոնի օգտագործումը։ Արգելքը մեղմացվեց միայն 2004 թվականի ամերիկա-սինգապուրյան համաձայնագրի շնորհիվ։ Արդյունքում այսօր Սինգապուրում թույլատրում են վաճառել ծամոնի միայն 19 տեսակ՝ ծխելու դեմ եւ ատամնաբուժության համար, միայն դեղատներում եւ հատուկ փաստաթղթերի դեպքում։ Եթե ծամոնը դեղատան աշխատողը հենց այնպես վաճառի, ապա դժվար թե խուսափի 1 տարվա ազատազրկումից ու 3000 դոլար տուգանքից։ Հարավ-արևմտյան Ասիա, Արաբական Միացյալ Էմիրություններ։ Այստեղ փողոց նետված աղբի համար տուգանում են 500 դիրհամով, մոտավորապես 135 դոլար, եթե պատահաբար անգամ վրիպել եք աղբը աղբար կղնետելիս։ Իսկ Քաղաքայում գետնին ծխուկ ու այլ տեսակի աղբ նետելու համար 2009 թվականի հունվարի 1-ից տուգանքի չափը հասնում է 95 եվրոյի։ 3 տարի առաջ տուգանքների խիստ մեթոդին անցավ նաև Մեծ Բրիտանիայի կառավարությունը, որտեղ այդուհետ բնակիչներն իրավունք չունեն անգամ իրենց բակում հավաքել հին բազմոցներ, սառնարան, պիցայի կամ սննդի տուփեր, հակառակ դեպքում կտուգանվեն 120 ֆունտ ստերլինգի չափով։ 2011 թվականի հուլիսի 1-ից Շվեյցարիայում գործում է մակրության ոստիկանություն անունով մի կառույց։ Այդ ոստիկանների խնդիրն է շրջել փողոցներում ու զգուշացնել ախտոտողներին չախտոտել, կրկնելու դեպքում արդեն տուգանել։ Ծխախոտի ծխուկը նետելու համար 20, իսկ բնության գրկում հանգստից հետո աղբ թողնելու համար 250 ֆրանկով։ Շվեյցարիայում աղբը աղբաման հասցնելուց առաջ բնակիչները այն նաև պետք է տեսակավորեն՝ թուղթն առանձին, պլաստիկե ապակե թափոններն առանձին, սնունդն առանձին։ Իդեպ, տեսակավորման այս մշակույթի հեղինակը Գերմանիան է։ Դրա համար գերմանացիներն իրենց տներում մինչև անգամ տարբեր գույների փաթեթներ ու տուփեր ունեն, որ չշփոթեն աղբն ու աղբամանները։ Հակառակ դեպքում տուգանքների ծանոթագրերը չեն ուշանա։ Ռուսաստանում ևս տուգանքների չափերը բավական մեծ են, 1000 ռուբլի չվճարելու դեպքում մինչև դատարան, բայց այնուամենայնիվ Ռուսաստանը շարունակում է համարվել աշխարհի ամենաաղտոտված երկրներից մեկը։
իսկ Իտալիայում պատկերը մի քիչ այլ է, ոչ թե Իտալիան իր քաղաքացիների նմակրության պարտադրեց, այլ 2011 թվականին Եվրամիությունը Իտալիային։ Իտալական կառավարությունը չեր խուսափի մեծ տուգանքներից, եթե Նեապոլի փողոցներում տոննաներով կուտակված աղբը շատ կար ժամանակում դուրս չբերեր։ Սպառնալիքն իր ազդեցությունն ունեցավ։ 1900 թվականին քաղաքաբնակների թիվը կազմում էր ընդամենը 220 միլիոն մարդ, աշխարհի բնակչության 13%-ը, որոնք օրական արտադրում էին մոտ 300 000 տոննա աղբ։ 2000 թվականի տվյալներով քաղաքներում բնակվում էր 2.9 միլիարդ մարդ, երկրի բնակչության 49%-ը, որոնք օրական արտադրում էին ավելի քան 3 միլիոն տոննա աղբ։ Մինչև 2025 թվականը, ըստ կախատեսումների, այդ ցուցանիշը կկրկնապատկվի։ Իրինա Մկրտչյան, Արավոտը Շանթում։ Ինչպես տեսնում եք, միայն մենք չէ, որ պայքարում ենք աղբի դեմ, ամբողջ աշխարհում դա շատ լուրջ խնդիր է, եւ ես կարծում եմ, որ հասարակության եւ իշխանության ընդհանուր ջանքերի շնորհիվ մենք մի 10 տարի հետո գոնե ինչ-որ բան կարծանագրենք։ Եւ փնթիությունն ու կեղտոտությունն էլ ազգություն չի ճանաչում, այսինքն մարդը մնում է մարդ անկախ նրանից, հայը դառնա, խոզ մնում է մի խոսքով։ Գովազդ մեր եթերում, մաքուր գովազդ։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով առնում եմ։ Գուցե նայեք, սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամա մարացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամա մարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամա մարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ! Կրկին հիշեցնենք արտասահմանում ապրող մեր հայրենակիցներին, որ շարունակվում է բաժանորդագրությունը Շանթ պրեմիում ալիքին։ Մանրամասներին կարող ենք ծանոթանալ այցելելով shanttv.com-ի Շանթ պրեմիում բաժինը եւ բաժանորդագրվել։ Դա ձեզ հնարավորություն կտա դիտել Շանթ պրեմիում ալիքը արբանյակային տիրույթում HD որակով եւ առանց գովազդների։ Բացառիկ հնարավորություն մեր հայրենակիցների համար լինել եւ զգալ իրենց ինչպես տանը։ Պատկերացնում եք, գալիս եք գործից հոգնած եւ ջարդված, իսկ մենք գիտենք, որ արտասահմանում մարդիկ մոտավորապես 1 ժամ գնում են աշխատանքի եւ 1 ժամ միայն վերադառնում, հա, 2-3 ժամ չծախսում եք միայն, ասենք ճանապարհին գալիս եք տուն, ձեր կինը դնում է, ասես ասած, ձեր թեյը, սուրճը եւ դուք շատ հանգիստ կարողանում եք վերադառնալ հայրենիք, վերադառնալ մեզ մոտ եւ դիտել մեր բոլոր պրոյեկտները, բոլոր, ասենք, ծրագրերը, եւ մենք էլ պատկերացրեք, որ միշտ են ձեր կարիքը ունենում ենք, սիրելիներս, մենք սպասում ենք, թե դուք երբ պետք է գաք մեզ հյուր, մենք էլ երբ պետք է գանք ձեզ հյուր։ Եվ շատ հեռուստաընկերությունը իսկապես այդ շատ պրեմիումը այն միակն է, ով կարողանում է արբանյակային հեռարձակման միջոցով HD որակ ապահովել։ Այո, հենց որ տեսնում եք, եւ շատ հեշտ է նաեւ գտնել, անգամ լոգոին պետք չի նայել, հենց որ տեսնում եք, խավար է, լավ չէ, ուրեմն դա շատ պրեմիում չէ, հենց որ լավ, պարս, պատկեր, սիրուն, հոպաս, ես ոանայի գեղեցիկ, գեղեցիկ։ Մաքուր ենք եւ բնապապան կա, որը խնդրի չկա։ Դա ուրեմն շատ պրեմիումն է, սիրելիներս, միացեք մեզ, մենք միշտ ունենք ձեր կարիքը։ Իսկ մենք շարունակենք հայերը Վրաստան այցելած զբոսաշրջիկների թվում ճնշող մեծամասնություն են կազմում։ Եվ ասեմ, որ այդ հայերը անցնում են այդ ճանապարով, ստեղից միջին Վրաստան խայտարակ ճանապարհը, ես չգիտեի, թե մի առիթ պետք է գտնեմ, որ ասեմ, ես սարսափելի է, ասենք իսկապես գրական հայերենով հնարավոր չէ, ասենք, բացատրել դա այս ճանապարհը, եւ ամենահետաքրքիր այն է, որ ով է մեզ վերադարձնելու մեր ջարդված մեքենաների փողերը, եւ դեռ ավելին, այդքան մարդ վթարի է ենթարկվում և զոհվում է, այդ խայտառակությունը, խուլիգանությունը պետք է վերջապես վերջտրվի։ Մենք չենք կարող միայն ձեզ հարկեր վճարել, չենք կարող միայն տուգանվել, այդ փողը գոնե մեկ-մեկ, այսպես ասած, եթե կարելի է, ճանապարհները սարքեք։ Ճանապարհներից վերադառնանք վիճակագրությանը։ 2017 թվականի առաջին 4 ամսում Վրաստան է այցելել 1.8 միլիոն օտարերկրացի, որոնց ավելի քան 13%-ը հենց Հայաստանից։ Այո, հազիվ հասնում ենք Վրաստան եւ այնտեղ վայելում ենք լավ, նորմալ ճանապարհ բաները։ Իհարկե այնտեղ միանգամից հասկանանք, որ Վրաստանն է։ Այո, դա Վրաստան է, Հայաստան չի։ Օրերս պարզ դարձավ, որ մեր երկրում էլ բոլորից շատ այս տարի հանգստանալու են ռուսները, դա էլ ուզում ասել։ Դե ռուսները փարկասով են գնա, թիրով են գալի, այդ խայտառակությունը չեն տեսնի։ Այո։
ընթացքում, բայց տեսնելու ես տես թե։ Ոնց է չինի կուզենամ, ինչ նոեմբերյան բան գնա։ Բայց սարկեք, սարկեք ճանապարհները, մեղք ենք, հա։ Մենք ջայնան գոնե ռուսների մասին մտածեք, դուք իրանց ավելի շատ եք սիրում, չէ՞ քան մեզ, հա։ Ֆրայբուրգը, որին նաև էկո քաղաք են անվանում, ոչ միայն աշխարհի ամենամաքուր, այլև ամենականաչ քաղաքներից է, որն ունի մեքենաներից ազատ փողոցն է, փողոցներ եւ բոլոր կողմերից շրջապատված է կանաչ բուրգներով։ Երանի իրենց, այո, մենք ցավոկայի թաճուկից զրկված ենք, մեր կանաչ քաղաքները, ասենք, նույն Վանաձորը, հա, մնացել է կանաչ մի քիչ դեռ։ Բալավերտին, որ հրաշք բնություններ, բայց արդեն քաղաքի ենթարկվել։ Այն հայտնի նաև իր բարձր կենսամակարդակով, միջնադարյան համալսարանով, տաք ու արևոտ եղանակով, ինչի շնորհիվ զբոսաշրջության տարածաշրջանային կենտրոն է դարձել։ Մաքուր քաղաքներից է նաև Մինեապոլիսը, ԱՄՆ-ի Մինեսոտա նահանգի խոշորագույն քաղաքը։ Այն տեղակայված է Միսիսիպի գետի ափին և շատ հարուստ է ջրային ռեսուրսներով։ Քաղաքի 3.3 միլիոնից ավել բնակչությունը մի մարդու պես հետևում է շրջակա միջավայրի մաքրության տեսակ քանակը և մեկ մարդու պես։ Ինչի շնորհիվ է Մինեապոլիսը հայտնվել է ամենամաքուր քաղաքների ցանկում։ Եկեք մենք էլ ոգևորվենք և որոշենք ինչ-որ մի տեղ լավ օրինակներ կան, սիրելիներս, կարելի է այնպես օրինակ վերցնել և կամաց-կամաց մարդ դառնալ, այո։ Իսկ այժմ ձեր ուշադրությանը կներկայացնենք աշխարհի ամենամաքուր քաղաքներին անդրադարձած մոլորակի շուրջ էջը։ Տեսնենք, նախանձենք և ձգտենք։ Նայենք ու տրաքենք, այո, նայո։ Մի մեծ պտույտ մոլորակի շուրջ և իրենց մաքրության պաչքի ընկնող քաղաքների մասին հաջորդիվ։ Մաքուր քաղաքների ցուցակներում մշտապես է տեղված է Նոր Զելանդիայի հրաշագեղ մայրաքաղաքը՝ Վելլինգթոնը։ Հրաբխային ծագում ունեցող Վելլինգթոն ծովախորշի ափին սփռված քաղաքում ապրում է շուրջ կես միլիոն մարդ։ Այն ունի նաև այլ անուն՝ Քամիների քաղաք։ Քամիներն այստեղ միշտ սպասելի են, իսկ ուժեղ փոթորիկները ոչ հազվադեպ։ Բայց եւ այնպես անգամ դա չի խանգարում, որ Վելլինգթոն քաղաքը մշտապես մաքուր ու կոկիկ տեսք ունենա։ Մշտապես մաքուր ու հրապուրիչ են ոչ միայն կենտրոնական բանուկ փողոցները, այլև կամուրջները, մեծաթիվ պուրակներն ու զբոսայգիները, անգամ թունելներն ու գետնանցումները։ Մոլորակի ամենամաքուր քաղաքի համբավ ունի նաև զարմանահրաշ Սինգապուրը, Արյուծի քաղաքը։ Իզուր չէ ասված, եթե ուզում ես տեսնել մշտապես մաքուր ու կանաչ միջավայր, այցելիր Սինգապուր։ Այն Ասիայի ամենայուրահատուկ ու ամենագեղեցիկ քաղաքներից է, կարևորագույն նավահանգիստը և խոշորագույն առևտրի կենտրոնը։ Շրջակա միջավայրի մաքրությունը վերահսկող հազար ու մի օրենք ու կարգ, մշտական հսկողություն ու կարգապահություն, արդյունքում մշտապես կոկիկ ու գայթակղիչ լողափեր ու կղզյակներ, կանաչազարդ այգիներ ու պարտեզներ, աննկարագրելի մաքուր փողոցներ ու հրապարակներ։ Քաղաքի մաքրության մասին հոգ են տանում նաև մաքրասեր տեղաբնակները և իրենց հերթին կոչանում հյուրերին նույնպես հետևել մաքրությանը։ Մաքուր ու գեղեցիկ քաղաքների հետքերով կանգ առնենք Նորվեգիայում։ Այս երկրի ամենամեծ ու գլխավոր քաղաքն էլ հենց ճանաչվել է ամենամաքուրներից մեկն աշխարում՝ Օսլո։ Միշտ թովիչ ու հիասքանչ քաղաք, որը նաև ամենականաչ էկո քաղաքներից մեկն է աշխարում։ Քաղաքն աչքի է ընկնում իր բազմաթիվ կանաչ գոտիներով, ուրակներ, այգիներ ու պարտեզներ։ Քաղաքի մաքրությունը վերահսկվում է մի շարք օրենքներով։ Այստեղ գետնին նետած ամենափոքրիկ աղբի համար անգամ տուգանք է կանցվում։ 2007 թվականից մինչև այսօր Օսլոն ամենամաքուր քաղաքների տասնյակը երբեք չի լքել։ Տեղափոխվենք ավանդապաշտ ազնվական ու գործարար Լոնդոն։ Ամենամաքուր քաղաքների ցուցակում ընդգրկվել է նաև Մեծ Բրիտանիայի մայրաքաղաքը։
ամենատարբեր զբոսաշրջային կայքերի հավասմամբ բազմազբաղ քաղաքի փողոցներն ու մարդաշատ վայրերը մշտապես փայլում են իրենց մակրությամբ։ Մինչդեռ հարյուրավոր զբոսաշրջիկներ ցածր գնահատական են տվել լոնդոնյան ռեստորանների ու հյուրանոցների մակրությանը։ Քաղնիկ չէ նաև, որ Լոնդոնն աչքի չի ընկնում օդի մակրությամբ։ Ավելին, այն այս տարի գլխավորել է ամենակեղտոտ օդային ավազան ունեցող քաղաքների ցանկը։ Եվ վերջում մոլորակում ամենամաքուրը ճանաչված Հելսինկի։ Նրա գեղեցկությունն ու մաքրությունը տեսնելու, զգալու ու վայելելու համար պետք է այցելել Ֆինլանդիա։ Սառն ու մաքուր օդ, անաղարտ ու խիտ անտառներ, միանման տնակներ և հստակ օրակարգով ապրող մաքրասեր մարդիկ։ Հելսինկիում փողոցները մաքրելու կարիք հազվադեպ է լինում, օդը նույնպես մաքուր է։ Դրան նպաստում է նաև այն, որ նախընտրելի փոխադրամիջոցն այստեղ հեծանիվն է։ Համեմատաբար փոքրիկ քաղաքի յուրաքանչյուր վայր կարելի է հասնել հեծանիվով կամ նույնիսկ ոտքով։ Ահա այսպիսի մաքուր ու օրինակելի քաղաքներ։ Ինչպես ասում էին, առողջ մարմնում առողջ հոգի, Սերգե ջան, դու էլ ասացիր, մաքուր քաղաքում մաքուր մարդիկ սիրելները։ Եթե դուք ձեզ մաքուր մարդ եք համարում, ուրեմն ձգտեք ապրել մաքուր տարածության մեջ եւ մաքուր քաղաքում։ Այո, սիրելիներս, այս անգամ այսքան էինք պատրաստել պատկերացնում եք։ Դե իսկ ինչպես ասել է Դենի Դիտրոն, եթե նպատակ չունես, ոչ մի բան չես անի, եւ եթե նպատակը տան նշան է, ոչ մի մեծ բանի չես հասնի, դրեք նպատակ ամենափոքր փոքր։ Փոքր փոքր մաներից սիրելիներս։ Մենք ձեզ այսօր հրաժեշտ ենք տալիս, այսօրվա համար այսքանը կհանդիպենք վաղը, իսկ դուք շարունակեք եւ վայելեք լավ երաժշտություն։ Վաղ անպայման կհանդիպենք, ստեսյո։ Գնացեք։